Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, այսօր մեդիա կենտրոնում սկսում ենք զինգրկույկներում պատերազմի մասնակցության փաստը հերքող դեպքերը զինծառայողներին զրկում են մի շարք զեղչերից օգտվելու հնարավորությունից թեմայով քննարկումը։ Այսօր մեր քննարկման հյուրերն են Պաշտպանության նախարարի օգնական Ալիկ Ավետիսյանը, Վանաձորի Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի գրասենյակի ղեկավար իրավապաշտպան Արթուր Սաքունցը, հասարակական գործիչ Դավիթ Մաթևոսյանը և անմիջապես ապրիլյան գործողություններին մասնակցած զինծառայողներ Արեկ Ջանոյանը, Ջանիկ Սիմոնյանը, ինչպես նաև Թալիշում մարտական հենակետ հետ վերցնելու համար մեդալ ստացած նախկին ժամկետային զինծառայող Պարքև Խաչատրյանի քույրը, Կարինե Խաչատրյանը, որի զինգրկույկում ևս ջնջում էր եղել։ Եվ քննարկումը վարում եմ ես, լրագրող Մարինե Խառատյանը, նախ մի երկու խոսքով ներկայացնեմ խնդիրը։ Ինչպես գիտենք, վերջին 1-2 ամսվա ընթացքում մամուլում ի հայտ եկան հրապարակումներ այն մասին, որ մի շարք զինծառայողների զինգրկույկներում, որոնք ապրիլյան պատերազմի ժամանակ, ապրիլյան դեպքերի ժամանակ եղել են անմիջապես թե դիրքերում, թե Լեռնային Ղարաբաղում, ջնջումներ են եղել և մարտական գործողություններին մասնակցությունը նրանց չի հաստատվել։ Այդպիսով նրանք զրկվել են թե կրթության ոլորտում զեղչերի հնարավորությունից, թե առողջապահության ոլորտում, քանի որ կրթության ոլորտում կոնկրետ այդ ուսանողներին տրվում է ապրիլյան մասնակիցների, պատերազմի մասնակից ուսանողներին տրվում է 50% և ավելի զեղչի հնարավորություն, իսկ բացի այդ առողջապահության ոլորտում ապրիլյան պատերազմի մասնակիցները հավասարվեցված են ուղակի պատերազմի մասնակիցներին և նրանք օգտվում են բոլոր զեղչերից, այսինքն որքան գիտեմ, օգտվում են պետպատվերով առողջապահության իրավունքից։ Բացի դա, այստեղ կա նաև բարոյական խնդիր, որ երբ զինվորը մասնակցում է և անվավեր է համարվում նրա մասնակցությունը, պարզ է, որ դա մեղմ ասած վիրավորական կարող է լինել։ Այժմ մենք կլսենք զինվորներին, հետո ոլորտի պատասխանատուներին, իրավապաշտպաններին և այլն։ Այժմ լսենք Արեգին Ջանոյան, որը կներկայացնի, որտեղ է ինքը ծառայել, ոնց է եղել և լսենք։ Ծառայել են 14 թվականից 16 թվականները Ջաբրայելի զորամասում, ապրիլի 1-ին հերթափոխարեղը իջել ենք զորամաս, ապրիլի 2-ի առավոտյան տագնապով բարձրացել ենք մարտական դիրքեր, երբ որ պատերազմը սկսել է արդեն։ Հիմա կոնկրետ իմ խնդիրն է նա, որ Ջաբրայելի զորամասից կոնկրետ դիրքերի քանակություն կա, մոտավոր 6 դիրք, որ այդ 6 դիրքի անձնակազմից մեր ընկերները երկիրը պաշտպանելու զոհվել են, իրանց այդ կոնկրետ այդ վաշտի մոտ 50%-ին գրել են, ով որ ողջ ամենացը պատերազմ մասնակից, իսկ մնացած ովքեր որ կողքերի դիրքերը պաշտպանելուց են եղել, իրանցը չի գրվել մարտական գործողությունների մասնակից, և մեր զորամասից ընդամենը գրվել է այդ մի վաշտի անձնակազմի մարտական գործողությունների մասնակից և մեկ հրետանային մարտկոցի։ Հիմա օրինակ Ղարաբաղի զորամասերը ինչ են գրում մարտական գործողությունների մասնակից, իսկ օրինակ Հայաստանի զորամասերից, որ եկել են Ղարաբաղ օգնության հասնելու և առաջնագիս չեն հասել, կամ ինչ-որ զորամասեր են առաջնագիս հասել, բայց ընդհանրապես ռազմական գործողությունների մեջ չեն եղել, իրանցը գրվել է ռազմական գործողությունների մասնակից, իսկ ովքեր որ եղել են առաջնագծում գուն գործողությունների մեջ, իրանցը չի գրվում։ Իմ խնդիրն է դա։ Ապրիլի 2-ից 6-ը եղել եմ առաջնագծում։ Եվ որևէ նշում դրա մասին չի եղել։ Ոչ մի նշում։ Ես ասացի կոնկրետ մեր զորամասից 6-7 դիրքա, որ ներառված է ռազմական գործողությունների մեջ, դաժե այն դիրքերը, որ վիրավոր են տվել, զոհ են ունեցել, իրանցն է գրած չի։ Որքան գիտեմ, դուք դիմել եք, չէ՞, Պաշտպանության նախարարություն, և պատասխան եք ստացել։
Երկու անգամ դիմել եմ պաշտպանության նախարարություն, հետ ես դիմել եմ իրանց ռազմական գործողությունների համար, այժմ հարցում եմ Արզին կոմիսարիատով Սուրամաս ռազմական գործողությունների համար, ինձ պատասխան է եկել, դուք մասնակցել եք մարտական հերթապահության։ Մի անգամ էլ Սուրամասից հարցում կատարվե, զանգեցին բոլոր իմ ու իմ կենտրոնական Զին կոմիսարիատի բոլոր Զին ովը Ջաբրայելա ծառը, իրանց բիլետները հետ ուզեցին, ուղարկեցին հետ Սուրամաս, ընդեզ նամակ եկավ, որ բոլոր զինծառայողները մասնակցել են ռազմական գործողություններին և համապատասխան նշումները կատարված են, բայց բոլորս բիլետները բացում էինք, 10 բիլետ, ոչ մեկի մեջ նշում կատարված չէր։ Հադրութ։ Ես նույնպես ապրիլի 1-ին բարձացել եմ բոստեր, մեր հերթափոխի ժամանակներ, ապրիլի 1-ին գնացել ենք, միջև տեղավորվել ենք, արդեն գիշեր էր, ժամը 4-ին տագնապ տվեցին, միջև այդ հեռախոսակ իրա գալիս պաշտպանության նախարարությունից, որ օրինակ դիպուկահարներ են հանվել, ուշադիր կլինեք, այդ օրը եկել էր, որ այսօր ժամը 4-ին կոնկրետ գրած էր տենց ժամը 4-ին, դա ռազմետքին էր ստուգել էլի հակառակորդի կոմիս տեղի ունենելու բացահայտ հարձակում, այսինքն պատերազմ ալներ էլի, ուրիշ բան չկա տեղ։ Ինչպես իրանք նշեցին, ժամը 4-ին տագնապ տվեցին, դուրս եկանք, մտանք խրամատները, ու միջև հունիսի 25-ը ես ընդեղ եմ մնացել, պոստերում իջել եմ, 3 օր հետո Ովալյանտ եմ եղել։ Ու էլի 2-3 անգամ ես հարցում եմ արել Վահենկոմատից, ընդեղից ոչ մի պատասխան չի եկել, ուղղակի եկել է, որ ես մասնակցել եմ արտական հերթապահության։ Այսինքն գիշերը ժամը 4-ին, ապրիլի 2-ին, հա։ Ապրիլի 1-ի գիշերը, լույս 2-ի գիշերը արդեն տագնապ կար, որ գործողություն է լինելու, այսինքն արդեն գիտեր հայկական կողմը։ Ինչպես Արեգին նշեց, ինքը իջել է, ես բարձրացել եմ, հակառակին հերթափոխ ենք ընկել, իրանք իջել են, այդ օրը առավոտ էլի բարձրացել եմ, մենք ընդեղ ենք եղել, որ սկսել է, այտենց ապրիլի 4-ի հենց այդ գիշերը ես երկրորդ գիծ եմ պահել այդ 2 տարին, ականանետի վրա եմ եղել 82 մմ-անոց, ու հենց այդ գիշերն է կերակել ենք մենք մոտ 10 հարյատ։ Եվ ձեր դիմումները մերժվել են։ Հա։ 2-3 անգամ մեր Զին կոմիսարիատից մերժել են։ Հա, եւ ասել են, որ դուք չեք մասնակցել անմիջական։ Ասել են, ուղղակի մարտական հերթապահություն եք կատարել։ Հա, շատ լավ։ Հիմա լսենք նաև Կարինե Խաչատրյանին, ով Թալիշում մարտակետ հետ վերցնելու համար մեդալ ստացած նախկին ժամկետային զինծառայող Պարքև Խաչատրյանի քույրն է, լսենք նրա պատմությունը, նրանք եւս երկար ժամանակ չեն կարողացել վերականգնել, այսպես ասած, արդարությունը, բայց դա նրանց հաջողվել է ի վերջո։ Ես Կարինեն եմ, նախկին ժամկետային զինծառայող Պարքև Խաչատրյանի քույրն եմ, իմ եղբայրս ծառայել է Թալիշում, ապրիլի 1-ին բարձրացել են դիրքեր, իր հերթափոխն է եղել, և պատերազմ երբ սկսվել է, նա եղել է դիրքերում արդեն։ Օրեր հետո, երբ որ հենակետ է վերցրած եղել, նա մյուս զինծառայողների հետ միասին մասնակցել է և հետ են վերցրել այն հենակետը, որը որ վերցրել է հակառակորդը, ու նաև դրա հետ կապված ինքը ստացել է մեդալ պաշտպանության նախարար կողմից, Սերյան Օհանյանի, ես ունեմ ինձ մոտ բերված և վկայականը և մեդալը, դրանից հետո Զին գրքույկում նշվել է, որ պատերազմին մասնակցել է, նաև դրվել է կնիք, կնիքը առկա լինելով հետ մեկտեղ, երբ զորացրվել է, երբ է զորացրվել, 2017 թվականի հունվարի 20-ին զորացրման օրը Զին գրքույկները հավաքել են, հետ վերադարձրել, եղբայրս եկել է տուն, մինչև այդ ճանապարհին չի էլ բացել, չի էլ տեսել, որ ջնջում կա արված,
Երբ նա եկավ տուն, մենք տանը, դե բոլորս ուրախացած, մեկս մեկից խլում էինք ձեռքներից, ու տեսանք, որ ջնջում է կատարված, ուրեմն գրված է 020616, մասնակցել է մարտերին, այսինչ զորամասի կազմում, գնդացրորդի պաշտոնում, և կնիքը առկա է, այն բրիտվայով, թե ինչով ջնջած է, որտև քերած էր, մասնակցելուց առաջ խցկած էր չի, և դա մենք ունենք նաև ուրիշ մի թերթիկի վրա նշված նույն բանը, նախկին զինվորական գրքույկի մեջ, որտեղ նշումների էջն էր, ու նույն բանը այնտեղ ագրված, որ դա պետք է այդտեղ չլիներ, ըստ երևույթին սխալ մունք է եղել, էլի, նույնությամբ գրված է, 2016 թվականի ապրիլի 2-ից ապրիլի 6-ը մասնակցել է մարտական գործողությունների, և կնիքը կա ու Վ. Սիմոնյան, փոխգնդապետ, ստորագրությունով, շտաբի պետ, նաև, զորամասի համար նա դե գնդացրորդի պաշտոնում, իհարկե սա սխալմունք է եղել, բայց այստեղ էլ է ջնջված, նույնանման այն ջնջած, չին մասնակցելուց առաջ միտեղ սենց մցրած, էլի, իհարկե չին մասնակցելը միասին չի գրվում, բայց այստեղ այդպես է ստացվել, մի խոսքով մենք դիմեցինք թեժ գծերին, զանգահարեցինք և պաշտպանության նախարարություն, այսինքն սկզբնական մինչև պաշտպանության նախարարության թեժ գծին զանգահարել է, եղբայրս երբ որ ներկայացավ զինկոմիսարիատ հունվարի 23-ին, այնտեղ դիմում գրել էին տվել, հունվարի 26-ին էին կանչել և դիմում էին գրել տվել, որ պաշտպանության նախարարություն պետք է ուղարկվեր, իհարկե դիմումը մինչև այսօր էլ երևի այնտեղ է, իրանք ասեցին, որ ֆաքսով ենք մենք ուղարկել, հարցում արել, բայց դե մենք պատասխանի էինք սպասում, ու այդպես պատասխան չէր գալիս, նաև զանգահարել եմ ես ինքս Ղարաբաղի թեժ գծին, որ Ստեփանակերտ ասեցին դա ռազմական ոստիկանություն եմ զանգահարել, նաև այնտեղ տվեցի իմ այդ հարցը և ասեցին, որ հարցին լուծում կտրվի, մենք դեռ պետքա ճշտենք։ Եվ որքան ժամանակ դա տևեց և ինչպես դուք հասակի վերջո արդարություն ոնց հասկանում էի անընդհատ այս կողմ, այն կողմ, այս կողմ, այն կողմ, ես ի վերջո ինտերնետային կայքերով տեսնում էի, որ շատ շատերն են դիմում մամուլին, ես ինքս էլ փորձեցի դիմեմ, մտածելով, որ միգուցե ինչ-որ հարցին լուծում կտրվի, քանի որ շատ շատերինը տեսնում էի, որ դիմում են և հերքվում է, մտածեցի, որ եթե իմ եղբայրը իրոք նա, ես համոզված եմ, որ մասնակցել է ու ոնց որ ճշմարտությունը միշտ հաղթողն է, դրա համար դիմեցի մամուլին, մտածելով, որ մամուլը կլուծի այդ հարցը, ու այդպես էլ եղավ, դիմելով մամուլին, հարցին լուծում տրվեց անմիջապես, պաշտպանության նախարարությունից մեզ զանգ եկավ, կանչեցին այնտեղ, մայրիկի հետ եղբայրս ներկայացել էր, ժամերի ընթացքում արվելա, մենք շատ շնորհակալ ենք իրոք, որ թե մամուլին, թե մեր պաշտպանության նախարարության բոլոր անձնակազմին, որովհետև մինչ այդ մի գուցե չէր հասնում տեղ, մի գուցե, բայց նրանք էլ ճշտում են արել, իհարկե չեն հավատացել, մինչև իրենց ճշտում անելը չեն հավատացել, որ մասնակցել է, ասել են, որ մենք պետքա դեռ ճշտենք էլ, զանգել են, զանգով ճշտել են, որ մասնակցել է, կատարել է նաև հանձնարարականը, հանձնարարություն է կատարել և գնդի գնդացրորդ լինելով անդերց հետ է վերցրել հենակետը, իրոք ունի մեդալ վկայականով պաշտպանության նախարարի կողմից, այդ ամենը պարզվել է և երկու օրվա ընթացքում տվեցին եղբորս զինգրքույկի կրկնօրինակը, նշված, որ մասնակցել է մարտերին, բայց այս դեպքում արդեն չկա այստեղ մեր Ղարաբաղի կնիքները, կա արդեն զինկոմիսարիատի և Բաղրամյան ազգանունով գնդապետի ստորագրությունն ու զինկոմիսարիատի կնիքները, էլի, հա։ Շատ լավ, այժմ լսենք պաշտպանության նախարարի օգնական Ալիկ Ավետիսյանին։ Եթե… Մենք գրանտականներ ենք դարվում։ Հա,
Թերևս դուք այս արթիվ եւ ընդհանուր գործընթացը ներկայացնեք եւ դուք լսեցիք, որ կոնկրետ նախկին զինվորները վկայում են, որ նրանք իրոք մասնակցել են եւ քույրն էլ ասաց, որ միայն մամուլից դիմելուց հետո է խնդիրը լուծվել։ Հիմա ուզում ենք հասկանալ, ինչ խնդիր է եւ արդյոք պետության համար այդ զեղչերը սահմանափակել, այսպես ասած, ավելի կարեւոր է, քան ամրագրել, որ իր զինվորները իրոք մասնակցել են պատերազմին։ Ուրեմն հարցին հաշվի առնելով նաև ժամանակի սղությունը, հարցին անդրադառնամ երեք հիմնական հարթություններում. Առաջին իրավական, երկրորդ բարոյական և երրորդ կազմակերպչական։ Ուրեմն նախ առաջնորդի նշեմ, որ ես պաշտպանության նախարարի արդեն ավագ օգնականը չեմ, ես պաշտպանության նախարարության մարդու իրավունքների և բարեվարկության կենտրոնի պետն եմ, որին ենթարկվում է նաև պաշտպանության նախարարության թեժգիծը։ Սա ուղղակի ճշգրտման համար։ Մեկ, երկրորդը, ուրեմն իրավական հարցերի վերաբերյալ դուք նշեցիք զեղչը, ըստ էության նշեցիք իրավացիորեն, նշեցիք նաև այլ արտոնություններ, ցավոք սրտի այս կոնկրետ կարգավիճակը ոչ մի այլ արտոնություն չի նախատեսում։ Ամեն դեպս դրա մասով կան քննարկումներ, հայեցակարգային փորձում ենք պարզել, թե իրականում ինչ ձևով կարելի է հետագայում զարգացնել, բայց ի սկզբանե դա ըստ էության ներկայացնեմ, որ հետագայում ասենք նաև շահարկումների տեղի չտա, ուղղակի նշեմ, որ այստեղ խոսքը բացառապես վերաբերվում է նշման դեպքում այդ հնարավորությունը, որ կտրվի, դա բացառապես վարձից օգտվելու հնարավորությունը, վարձի զեղչից, բայց կա այստեղ մի առանձնահատկություն, ուրեմն բարձրագույն և հետբանական կրթության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 6-րդ հոդվածի 4.1 հոդվածը և մասնավորապես դրա 7-րդ կետը, եթե չեմ սխալվում, նախատեսում է, որ մարտական հերթապահություն իրականացնող զորամասերում, մարտական հերթապահության մեջ ընդգրկված պարտադիր ժամկետային զինվորական ծառայություն անցած ուսանողներին առնվազն 30% զեղչ այսպես թե այնպես հասնում է։ Դա իհարկե դրված է բուհերի վրա, սա պաշտպանության նախարարությունը սրա այդ ոչ մի առանջություն չունի, այսինքն պաշտպանության նախարարությունը պարզապես նշում է կատար մարտական հերթապահության մասին, դեռևս դրա մասին ենք խոսում, որի հիմա վրա կա օրենքով նախատեսված զեղչ։ Հիմա ապրիլյան դեպքերից հետո հաշվի առնելով ընդհանուր սոցիալական, սոցիալ-հոգեբանական վիճակը, հայրենասիրական նաև որոշակի այսպես ձևավորված միջակայքը, կրթության նախարարության կողմից նախաձեռնություն եղավ, որ ապրիլյան գործողություններին ներգրաված անձանց համար նախատեսել մինչև 50% զեղչի հնարավորություն։ Այդ մասով բուհերին, եթե չեմ սխալվում, որովհետև լավ կլներ, որ կրթության նախարարությունից մարդ հրավիրված լիներ, ցավոք սրտի չկա, եթե չեմ սխալվում, տրվել է բանավոր հանձնարարական։ Միգուցե եղել է նաև գրավոր, չեմ կարող հստակ ասել։ Այսինքն խոսքը այս պարագայում վերաբերում է ոչ թե անձանց տրվող կարգավիճակի, որը հավասարեցվում է մարտական գործողությունների մասնակցի, որովհետև դա լրիվ այլ կարգավիճակ է։ Դա վերաբերում է 80-94 թվականները Արցախյան պատերազմին, Արցախյան ազդամարտին մասնակցած անձանց, որովհետև այն ժամանակ չկար դեռևս կանոնավոր բանակ, ձևավորման փուլում էր, կային կամավորականներ եւ այդ անձին կարգավիճակ պետք է ստանային, որպես այսպես զինծառուին հավասարեցված կարգավիճակ։ Այս պարագայում մարտական գործողությունների մասնակից իրանք չեն դիտարկվում։ Ուղղակի երբ որ այդ հայտարարությունը կրթության նախարարության կողմից եղավ եւ արդեն սկսվեց այդ գործընթացը, ամենայն հավանականությամբ տեղերում մի շարք զորամասիր համատներ սկսեցին արդեն բնականաբար նշումներ կատարել, յուրաքանչյուր ըստ իր իմացածի, որովհետև ամեն դեպս նման հազարական դեռևս մեր կողմից չէր եղել։ Ուղղակի ընդհանրական եղել էր հայտարարություն կրթության նախարարության կողմից, որ տրամադրվել է 50% զեղչ մարտական գործողությունների մասնակցին նմանօրինակ ձևակերպումով, որը որ այս պարագայում, այսինքն եթե անգամ նշում էլ կատարվել, որ ինքը մարտական գործողությունների մասնակից էր, ինքը այդ ձեր կողմից նշված արտոնությունից օգտվելու հնարավորություն չուներ, դա այլ կարգավիճակին էր վերաբերվում։ Սա ասում, սակայն ասվում է, որ ջնջումները եղել են հենց Զին կոմիսարիատում, ոչ թե զորամասերում։ Այսինքն զորամասերում գրվել է, որ մասնակից է եւ հիմա ջնջումները։ Իրականում չէր կարող այդպես լինել, որովհետեւ զինգրկույկը զորացրման պայից սկսած հանձնվում է զինծառայողին, այսինքն զորամասերում է միգուցե այդ ջնջումները եղել։ Հավանական եմ համարում, սա իրավական մասը մենք կարելի ասել բավականին արագ անցանք, այսինքն իրավական առումով ըստ էության մենք տեսնում ենք, որ իրականում այստեղ մենք բացառապես ունենալու ենք այդ 50% զեղչից օգտվելու հնարավորություն, այսինքն հնարավորություն։ Սրա մասին է խոսքը։ Հիմա մասնենք կազմակերպչական կողմին, հաշվի առնելով այն հանգամանքը, որ չկար հստակ օրենքի որոշ դրույթ, որը կսահմաներ, թե կոնկրետ ինչ գրառում պետք է կատարվի, ինչ հիմքով եւ այլն, շատ դեպքերում շատերին, այսինքն նույնպես մարդիկ են եղել անգամ 2016 թվականին, որ միգուցե զորացրվել են եւ այդ պարագայում իրանց մոտ նշված ա եղել։
Այսինքն նույն ստորաբաժանումից միգուցե ինչ-որ մեկը եղել է, իր մոտ նշվել է, նա արդեն զորացրվել է, հետո արդեն երբ որ սկսեց ոլորտը կանոնակարգվել, օրականում խոսքը բերում է այն մարդկանց, ովքեր որ ամիջականորեն ներգրաված են եղել հենց այդ մարտերին, այսինքն այստեղ հանձնարարական տրվեց հստակեցնել ոչ թե մարտական գործողությունների մասնակից, այլ մարտերին մասնակից, այսինքն մարդիկ, ովքեր ամիջականորեն ներգրաված են եղել, ու այս պարագայում արդեն զուտ կազմակերպչական տեսակետից միգուցե մեր շատ հարգարժան զինակից ընկերները նաև նշեցին, որ իրականում իրենք մասնակցել են եւ վստահության կապ չունի դա ապրիլյան դեպքերից առաջ էր, հետո էր, հիմա էլ շատ շատերը մարտական հերթապահություն կրում են եւ ոչ պակաս արժանի են այս մարտական այդ մարտերի մասնակցի կոնկրետս այդ կարգավիճակը ստանալու, այսինքն ոչ պակաս արժանի են, այսինքն այս պարագայում ապրիլյան դեպքերով սահմանափակում ուղղակի զուտ ավելի պայմանավորվել այսպես հոգեբանական գործոնով։ Հիմա եթե անգամ նշում են իրենք, որ իրականում մասնակցել են, նաև նշում են, որ Հայաստանից ինչ-որ զորամասեր են ներգրավել կամ չգիտեմ ստորաբաժանումներ ներգրաված եղել, անգամ այս դեպքում իրենք չեն կարող հստակ իմանալ, որովհետև իրենք միգուցե իրենց զորամասի կատարվող խնդիրներից են լավ տեղը, բայց թե ուրիշ տեղերից ովքեր ինչ ձևաչափով, ինչ չափով են ներգրաված եղել այդ գործընթացներին, դա բնականաբար իրենք այդքան միգուցե տեղեկացված չլինեն։ Փաստն այն է, որ կներեք, փաստն այն է, որ նախկին զինվորները ասում են, որ իրենք եղել են առաջին գծում, ապրիլյան պատերազմի օրերին եղել են հերթապահության եւ առաջին գծում։ Գիտեք ինչու՞ նա խնդիրը։ Այսինքն իրենք անմիջական մասնակցություն ունեցել են, մենք չենք կարող ասել, որ իրենք հնարավոր է։ Ես ավարտեմ, հետո դեբատանանք։ Իրականում տեսեք ինչու՞ նա խնդիրը, այսինքն հիմա մենք խոսում ենք մասնակցության մասին, տեսեք իրենք հաստատում են, հիմա մենք նայեցինք մոտ իմ մոտ դեռևս նախնական ճշգրտված ցուցակներ կան, որոնք էլի սա օրինակ կոնկրետ թեժ գծով ստացված հարցումներն են, մոտ 165 հարցում եմ ստացել։ Հիմա այս պահին ես նայում եմ, այսինքն ես խնդրել եմ իմ գործընկերներին զինկոմիսարատից, որովհետև մեզ ուղարկել են ՊԲ-ից, պաշտպանական բանակից, մենք դրանց հիմա վրա ցուցակները վերանայել ենք, բայց ես խնդրել եմ, որ իրենք մի հատ նորից վերանային, մի քանի անուններ կան, որ ընդհանրապես չեն կարողանում գտնել ցուցակների մեջ հիմա ընթացքում, այսինքն գործընթացը դեռևս շարունակական է, նախնական ամենտեղպես նշված էր Արեգի մասով, որ ինքը մարտական հերթապահության մասնակցել, գործողությունը չի մասնակցել։ Ջանիկը ընդհանրապես մեզ թեժ գծով չէր դիմել, դրա համար իմ կոնկրետ մոտ նշված ցուցակում նա չկա։ Պարքևի մասով, պարքը քույրը նշեց, որ մամուլին դիմեցին, իրականում իրենք դիմել են թեժգից եւ գործընթացը արդեն վաղուցից սկսած էր, ասեմ ձեզ, որ մոտ մենք հավաքելով այդ ամբողջը ծավալը, նաեւ արդեն սկսեցինք դրանք տարբերաբար ուղարկել պաշտպանության բանակ, որպեսզի հստակեցված ցուցակներ ուղարկեն։ Ու այն ընթացքում, երբ որ իրենք դիմել են նաեւ ձեզ, իրականում համընկել է, այսինքն այդ ժամանակահատվածում արդեն իսկ պատրաստ էին այս ցուցակները նախնական տարբերակով, որտեղ նշված էր, որ պարքևը իրականում մասնակցել է եւ իր մոտ նշված այդ գրառումը ըստեյության ինչ որ մեկի ման արդյունքի, այսինքն իրականում տեղեր ունեցել թերացում։ Կոնկրետ այս 165 հոգանոց ցուցակի մեջ, որ իմ մոտ է արկա, ես ունեմ մոտրապես 10 հոգու հաստատված մասնակցության վերաբերել արդեն ինֆորմացիա, բայց նաև ունեմ շատ այլ բաներ, օրինակ որ մարդիկ կան, որ ընդհանրապես այդ պահին եղել են Բուշկետում այդ օրերին, մարդիկ որ եղել են հոսպիտալում այդ օրերին, այսինքն իրենք մարտական գործողությունի կամ եղել են իրենց սովորական մարտական հերթապահության, այսինքն միգուցե ապրիլի 3-ին կրակել են շատ, բայց միգուցե նաև շատ են կրակել ապրիլի 28-ին, այսինքն պետ 4-5 օրով սահմանափակման խնդիր չկա, այսինքն այս պարագայում եթե մենք դիտարկենք, որ նման լարվածություն ուրիշ օրերին եղել է, թե չէ, որպես հրետանավոր է, շատ է եղել, տեսեք, այսինքն նույն ապրիլյան օրերին շատ են կրակել, ինքը եղել է մարտական հերթապահության մեջ, համեմատած եղել է, որովհետև ցավոք սրտի մենք պետք է ընդունենք, որ մենք այս պահին գտնում ենք կիսապատերազմական վիճակում, այսինքն դա ուզենք թե չուզենք պարտավոր ենք ընդունել։ Հիմա սակայն փաստ է նաև, որ պատերազմական գործողությունների մասնակից այդ ձևակերպումը, կարգավիճակը տրվում է հենց ապրիլյան պատերազմի մասնակիցներին եւ իրենք ասում են, որ մասնակցել են մարտերի մասին, մարտերին, հենց մարտերին են իրենք մասնակցել։ Խնդիրը նրանում է, որ հիմա տեսեք իրենք ասում են, բայց միևնույն ժամանակ արկա է ցուցակ, մենք ամենդ պես հիմքեր չունենք բացառապես բացարձակապես իրենց չհաղթալու, բայց միևնույն ժամանակ կան այն, ասենք, որոշակյուն զորամասի, ասենք, գործունեության կազմակերպման պլան, թե իրականում այդ պայն ով որտեղ ինչ շափով ներգրավվածություն է ունեցել։ Ես չեմ կարող իրենց մասով վստակ 100%-ով պնդել, որ իրականում իրենց ասած, ասենք, ինչ որ իրականություն չի համապատասխանում, որովհետև մենք ունենք դեպքեր, երբ որ իրականում մարդիկ դիմել են, մենք ուսում իմ մոտ մենակ դա չի, ես մի քանի այլ դեպքեր ես պայդրության բացահայտված հստակ ունեմ, որ ընթացքում մենք արդեն աստիճանաբար դուրս ենք բերել, այսինքն եղել են թերացումներ միգուցե որոշ անձանց կողմից, միգուցե ասենք ստորաբանում ու հաշվի առնող թե զբաղվածությունը, որտեղ ամեն դեպքում գիտեք իրենք անթատ գտնում են մշտապես մարտական վիճակում եւ շատ ասենք որոշակի թերացումներ չեն բացառվում, իսկ այս պարագայում որոշակի թերացումներ չեն բացառվում։ Հիմա փորձում ենք այս գործընթացով, այս ընթացակարգով հարցին լուծում տալ։ Հիմա նոր ճշգրտված ցուցակների համաձայն շարունակում է մնալ, որ իրականում ասենք կոնկրետ ասենք վերցնենք մեր Արեգի ասենք տարբերակը, որ իրա մասով դեռ այստեղ նշված էր, որ մարտական, նոր միասին նայում ենք, մարտական հերթապահության է մասնակցել։
Հիմա ինքը պնդում է որական մասնակցել։ Միգուցե կարիքա որ մենք եւս մեկ անգամ այս հարցին անդրադառնանք, ճշտենք, փորձենք, այսինքն տեսնենք միգուցե կա որոշակի ապացուցողական բազա ամեն դեպքում ուսումնասիրել պարզել, այսինքն յուրաքանչյուր գործ, եթե մենք խոսում ենք համակարգային լուծման մասին, համակարգային լուծում այս պարագայում բավականին բարդ է գտնել, որովհետեւ նույն ջոկից, նույն դասակից կարող են մարդիկ լինեն, որոնք ներգրավեն, կարող են մարդիկ լինեն, որ չներգրավեն։ Ճիշտ է, որ առաջին գիծ իրանք բարձրացած չլինեն։ Կամ միգուցե տարբեր էշելոններ կան, տարբեր, ասենք, ու չեմ ուզում շատ ծանրաբեռնեմ ձեզ, ասենք, մարտի կազմակերպման, բայց միգուցե մարտիկ են եղել, որ այդ պահին իրենց թվացել է, որ իրանք ըստեյության ներգրաված են մարտերի մեջ, բայց իրական դա դեռևս այն չէ, ինչի մասին որ խոսում ենք։ Դա դեռ պատերազմ չէ, հա՞։ Հնարավոր է, չի բացառվում, այսինքն չեմ ուզում նորից եմ ասում, որ ես ինքս էլ մասնագիտությամբ զինվորական չեմ, այսպես կադրային, ամեն դեպս կարող եմ ձեզ ասել, որ այստեղ կան որոշակի նյուանսներ, որոնց պետք է մենք հաշվենք։ Բայց կա նաև բարոյական կողմ, ես նստեցի որ 3 հարցուն։ Բարոյական կողմի տեսանկյունից շատ եւ ավելի քան հասկանալի էր մեզ համար հասարակության կողմից բարձրացված այս ընդհանուր, այսպես բողոքի ալիքը, որը ընդունելի էր, որը նաև ղեկավարության կողմից ընդունվեց եւ բնականաբար սկսեցինք շատ ինտենսիվ զբաղվել, որպեսզի պարզենք, հասկանանք, թե իրականում որտեղ ինչպիսի թերացում կա։ Ստեղ լուծումներից մեկը կարող է լինել բնականաբար անկախ մասնակցության կամ չմասնակցության հանգամանքից բոլորին անխտիր նշել մարտերի մասնակցից։ Ընդ որում ասեմ ձեզ, հիմա ես սկզբից նշեցի, հիմա էլ նորից այդ նույն ձևաչափը պահպանեմ, ասենք մոտեցման, որ մենք համենդպս երևի պետք է մշակենք, որ ոչ թե միգուցե ապրիլյան դեպքերը տեսեք, հիմա ապրիլյան դեպքերի մասին ենք խոսում, ընդհանրապես մի քանի օր առաջ նորից նմանօրինակ վիճակ էր ստեղծվել։ Այդ մարդկանց էլ նորից նույն այդ տարբերակով մենք պետք է այսինքն այդ կարգավիճակը տանք։ Ընդհանուր առմամբ մի բան, որ օրենքով սահմանված չէ, որ իրականացվեց պահի ազդեցության տակ, որպեսզի մարդկանց համար ստեղծվի ավելի, այսպես, ինչ-որ հարաբերական հարմարավետություն ստեղծվի, դա իրականում այս պարագայում կարելի է չարկատակված։ Այսինքն մենք պետք է համակարգային լուծման գնանք։ Հիմա հաշվի առնելով այս խնդիրը ու այս սրանից դասեր քաղելով, մենք պետք է փորձենք ավելի համակարգված լուծում տալ։ Դրան վերաբերյալ կան այս պայն դիտարկումներ, որ միգուցե բոլորին անխտիր, ովքեր որ ներգրաված են այդ գործընթացներին, միգուցե այդ վարձի դեպքում այդ, ասենք, 30 կամ 50% միգուցե բոլորի վրա տարածենք արդեն այդ 50%-ը։ Փորձենք, իհարկե դա պաշտպանության նախարարության գործառույթ չի, բայց մեր գործընկերները փորձենք ինչ-որ քննարկումների միջոցով տեսնենք հնարավորությունները, պարզենք վարձի առնով։ Այլ առումով իրավական տեսանկյունից, այլ այսպես առավելություն արտոնություն, սա իրականում չի նախատեսում։ Եվ միգուցե նաև մտածենք, թե ինչ տարբերակով կարելի է նաև այլ արտոնություններ նախատեսել։ Ընդ որում եւս մի կարևոր հանգամանք եմ ուզում նշել, նշեց իր խոսքում մեր երիտասարդը, որ նաև դա նույն նշունն է, ինչ որ ասենք հայաստանյան զորամասերում ներգրաված զինծառայողի համար, իրականում ասեմ ձեզ, որ հայաստանյան զորամասերում էլ եւս այսպես է, այնպես չի, որ մեր ցավոք սրտի մեր սահմանները շատ դեպքերում, մենակ գիտեք ինքներդ Տավուշի մարզում տեղնուցած դեպքեր, երբ որ փաստացի հարձակումներ են տեղի ունեցել, այս պարագայում զուտ աշխարհագրական տեղաբաշխման տեսանկյունից ձեզ սա դիտարկենք, սա մի փոքր մոտեցման առումով սխալ կլինի։ Իսկ համեմատած մենք պետք է համակարգային լուծում հաշվառելով այս դասերը, որ իրականում կային որոշակի ներքին կազմակերպչական հարցեր, որոնց ուղմանել, հենց որոնց շտկմանել, հենց ուղղված էր հենց այս մեր կոմից նախաձեռնող գործընթացը։ Իսկ տրված հանձնարարականը, որ նորից վերանայվեն ցուցակները, ընդ որում էլի եմ ասում, որ սա իհարկե արդեն իսկ վերանայված ցուցակների հիմա վրա ենք նայել, բայց միգուցե մենք նորից եւս մեկ անգամ հաշվի առնելով նայվեն հանգամանքը, որ մարդիկ կլեն, ովքեր իրականում կշարունակեն պնդել, որ իրենք մասնակցել են, եւս չեն բացառում, որ միգուցե լինեն նմանօրինակ դեպքեր, որովհետեւ այսքան նշածի մեջ, եթե ես ամեն դեպս, եթե անգամ ունեի մեկ օրինակ, որի դեպքում արձանագրվել է, ասենքան թերացում, ես հիմնավոր կասկած կունենա եւ նաեւ որպես քաղաքացի, որ ըստ էության բոլոր գրվածներ, բոլոր նշված այսպես գրառումների վերաբերյալ կասկած հայտնել։ Ունենք նաեւ, ասենք, պարգևի օրինակը, որ արդեն այսպես մեզ հիմք է տալիս ընդհանրապես, որ միգուցե կարելի է ամբողջ գործը նորից սկսել։ Շատ լավ, իսկ արդեն իսկ հայտնաբերված խախտումների հետ կապված որևէ մեկը պատասխան տվել է։ Ասեմ ձեզ, այս պահին չեմ կարող ասել, որովհետև ամեն դեպքում դա պրոբլեմ է, բայց ամեն դեպս դրանց մասով պետք է նայել, այսինքն, ասենք ասեմ, եթե մեկի դեպքում ինչ-որ թերացում է, բնականաբար սա տեխնիկա, բայց եթե ինչ-որ համակարգային տեսնում ես ինչ-որ միտում կամ ինչ-որ բաց այդ թերացում, այս պարագայում բնականաբար պետք է ծառայական քննություն անցկացվի, որը հիմա վրա անձանց նկատ, այսինքն անձենք համապատասխան կարգապահական պատասխանության ենթարկվի, այսինքն այս մասով դրանցնա միանշանակ կզգացվի։ Այս պայն դեռևս չեմ կարող ձեզ հստակ ասել, միգուցե եւ կան։
դա պետք է ՊԲ-ից երևի ամեն դեպքում չշգրտել, չի բացառում, որ կան մարդիկ, օրինակ, այսպես ասեմ, յուրաքանչյուր այս բացառված դեպքեր դուք չգիտեք։ Այս պահին չեմ կարող ձեզ հստակ ասել, ինֆորմացիա չունեմ հստակ։ Հա։ Շատ լավ, այժմ լսենք իրավապաշտպան Արթուր Սակունցին, որը ևս զբաղվել է այս խնդրով, նրա գնահատականը եւ տեսակետները։ Շնորհակալություն։ Ճիշտ ասած, թեման իրապես բավական բարդ է։ Ես նախ առաջերթին ողջունում եմ մեր երիտասարդներին, որոնք քաղաքացիական խիզախություն են դրսևորել եւ հրապարակային հանդես են գալիս իրենց իրավունքների, իրենց արժանապատվության, պաշտպանության դիրքերում։ Սա նորույթ է, ընդհանրապես շատ քիչ է լինում, որ ես ուղղակի նայում եմ, այս երիտասարդները կանգնած են եղել մեկ այլ պայմաններում, ասոցիացիաները իհարկե ուրիշ են, ասում եմ բավական շատ մեծ է պատասխանատվությունը իշխանության, երբ որ 18, 19, 20 տարեկան երիտասարդներին հրամանով, մարտական հրամանով հանձնարարում է կատարել որոշակի գործողություններ, որը ուղղակի առնչվում են նրանց կյանքին եւ առողջության։ Այսինքն ես այստեղ հրաման տվողի պատասխանատվության աշճան եմ փորձում հասկանալ, ինքը օրինակ որ հրամանը տալիս է եւ անմիջապես տեսնում է իրենց, հա, զգում է այդ պատասխանատվությունը, որ սրանք ոչ թե 30 տարեկան, չնայած ցանկացած մարդու հետ նման հրաման տալ արդեն իսկ պատասխանատվություն է, որտեղ դու հրաման ես տալիս որովհետեւ երաշխիքունալու, որ այդ մարդը այդ հրամանը կատարելու ժամանակ ողջ է մնալու, վիրավորվելու է, թե ինչպես է լինելու, հա։ Այսինքն ի սկզբանե պատասխանատվության հարցն է այստեղ, ամբողջ այս խնդիրների շարքի մեջ։ Բայց այնուամենայնիվ կարևորում եմ, որ կա այս հնարավորությունը ձեր հետ նստելու եւ լսելու, եւ որ դուք չեք լռել, եւ դա կարծում եմ այն օրինակը պետք է լինի, որը մյուսները նույնպես դրսևորեն, որ անկախ նայած մարդը ինչ խնդիր ունի, չպետք է լռությամբ տանի վիրավորանքը եւ արհամարական վերաբերմունքը։ Եվ իհարկե նաեւ ձեր զոհված ընկերներին եւ մեր զինվորների, հա, որոնք զոհվեցին այդ պատերազմական կամ մարտական գործունեություններին ակնկալությունից, մենք նաեւ պարտավորություն ենք նրանց առջեւ եւ ցավակցում եմ ձեզ ձեր ընկերների զոհման հետ կապված եւ կյանքից հեռանալու հետ կապված։ Սա էմոցիոնալ չի, սա բարոյական չի միայն, սա ուղղակի քաղաքական պատասխանատվության հարցն է պետության իր քաղաքացիների նկատմամբ։ Եթե բարոյականության հարթության մեջ նայենք, ինչքանով է բարոյական, որ գեներալ Մանվելը պետք է լինի գեներալ, Սարյանը լինի գեներալ, կամ որտեղ են այդ հիմնավորումները, որ այդ մարդիկ գեներալի կոչում են ստացել, եւ ինչքանով է հիմնավոր սպայական կոչումների այն շարանը, եւ տվյալ դեպքում ինչքանով է բարոյական մարդկանց, որոնց հրաման են տվել մարտական հերթապահություն իրականացնելու անմիջականորեն, նրանց նույնիսկ գրառումը չճանաչելու։ Այսինքն բարոյական հարցությունը սա վրա եմ դնում։ Ինչքանով է բարոյական մարտական գործողությունների մասնակցի կարգավիճակ ճանաչելու միայն 92-94 թվականին, այն դեպքում, երբ որ հստակ եւ քաղաքական այրերը կապչունիով մշտապես ասում եմ, մենք պատերազմական, կիսապատերազմական վիճակի մեջ ենք։ Եթե կապատերազմական, կիսապատերազմական վիճակի մեջ ենք, հետևաբար պատերազմական վիճակի մեջ են ծառայություն իրականացնում, եւ հետևաբար պատերազմական կամ կիսապատերազմական վիճակին համապատասխան նաեւ իրավական կարգավորումներ պետք է լինեն։ Հետևաբար մարդիկ, որոնք ծառայություն են իրականացնում, պետք է ճանաչեն, որպես պատերազմական կամ կիսապատերազմական իրավիճակում ծառայություն իրականացնողներ։ Ինչքանով է բարոյական, երբ այդ պատերազմական, կիսապատերազմական վիճակի մեջ անմիջապես զինվորական ծառայություն կատարողների նույնիսկ ծառայությունը չի ճանաչվում պատերազմական ծառայություն։ Բայց մեզանից պահանջում են վճարումներ, չգիտեմ ինչեր, հա, ինչ-որ պաշտպանության անվտանգության ապահովություն, դե դուք սա գալիս անվտանգության ապահովման ամբողջ ծառայաբերնվածությունը դրված է քաղաքացիների վրա։ Բայց ոչ այդ իմ նշած գեներալների վրա, որոնց կեցության մակարդակը այդ պատերազմական վիճակը, որը բացարձակապես ազդեցություն չի ունեցել ու չունի էլ մինչև հիմա։ Եվ մարդիկ ինչ է, որ հնարավոր է ակնկալիք ունեն 30% ուսման վարձի
համար, բայց չնայած ես չեմ կարծում, որ ես երիտասարդներ դրա համար են։ Խնդիրը 30%-ի մեջ չի կարող լինել մեջները, իհարկե, նաև այդ նման մարդիկ, որոնք սոցիալապես իրապես ծեվի խնդիրն են։ Սա այդտեղ բարոյական այն մասն է, մասին է խոսքը, որ իրենց նկատմամբ պետության պարտավորություն չեն զգում, պատասխանատվություն չեն զգում։ Սա հերոսական հարցեր չեն, սա էմոցիոնալ չէ, սա ուղղակի պատասխանատվության բացակայության մասին հարցադրում է։ Երբ որ կրթության նախարարը սեփական նախաձեռնությամբ հայտարարում է, որ դե լավ, խիղճը տանջում է, ովքեր որ մասնակցել են նրանց 30%-ով կամ բան կտան, սա պոպուլիզմ է։ Դա մենք կարող ենք խոսել դրա մասին, հարց բարձրացնել, թե բա հարգելի պետություն, բա այս մարդկանց ինչ որ մի նպաստավոր, հա, պայմաններ չեք ստեղծելու, կամ առավելություններ, կամ արտոնություններ չեք սահմանելու, արտոնություն ոչ թե մարդ մյուսների նկատմամբ, այլ ուղղակի ապրելու համար։ Պետությունը պարտավոր է քաղաքականություն մշակի։ Քանիցս համաձայն եմ պարոն Ավետիսյանի հետ այդ քաղաքականության մշակման անհրաժեշտության մասին, բայց միաժամանակ այդ քաղաքականությունը պետք է մշակվեր 94 թվականի մայիսի 12-ից հետո, երբ որ մենք անընդհատ գտնվել ենք պատերազմական կամ կիսապատերազմական վիճակում։ Եվ իհարկե ապրիլյան պատերազմը դա մի սառը ցնցող էր բոլորի վրա, որ հիշեցնել տվեց, որ այն խոսքերը, որ մենք պատերազմական վիճակի մեջ ենք ու շահարկում էին կամ տարբեր հարցերով մեր ճնշումներ գործադրելու, որ ձեններ կտրեք, չի կարելի քննադատել բանակին, չի կարելի քննադատել գեներալներին եւ այլն, դա բանը հակազգային է, տեսանք թե հակազգային ովքեր են։ Արդեն երեկվա պարոն վարչապետի բացահայտումը, որ վարելիքի հետ կապված լուրջ հարցը, հա, այսինքն որը ընդհանուր միջև քրեական օրենսգրքի համապատասխան հոդվածներով է որակվում, բայց էլի պատասխանատուներ չկան։ Այո, պատասխան չէ, պատասխանատուներ կան, բայց պատասխանատվության չեն ենթարկվում, սա բոլորին այլ հարց է։ Հիմա ուրեմն միայն ապրիլի պատերազմ չէ, 2013 թվականից առաջ էլ էր առանձին լուրջ միջադեպ, բայց մենք գոնե առնվազն տեսանք, որ 13 թվականի սեպտեմբերից հետո 14 թվականի հունվարին, 15 թվականի ամռանը, այսինքն պարբերաբար այս սրացումները եղել է, չէ՞, բայց չկա այդ քաղաքականությունը մարդկանց, որոնք մարտական զինվորական հոսպիտալում է, ի՞նչ անենք, բայց զինվորական հոսպիտալում որ գտնվել է, դա գտնվել է որտեղ, ասենք թե պատերազմի ժամանակ, որ մարդը վիրավորվում է կամ առողջական խնդիրը ունենում, զինվորական հոսպիտալում է անցկացնում, առողջանալուց հետո մի անգամ սուղարկում են, թե նորից մարտական հերթապահության կամ զինվորական կարգադրման կատարելու։ Ես կարծում եմ, որ պետությունը չի կատարել պարտավորությունը պատասխանատվության առումով բոլոր զինվորների նկատմամբ, որոնք հենց հրամանով է կոչվում մարտական հերթապահություն, չի կոչվում զինվորական հերթապահություն, այդ կոչվում մարտական հերթապահություն, անունը այդպես է։ Եվ բոլորը ընդունում են, որ դա պատերազմական ու կիսապատերազմական վիճակ է, եւ դրան համապատասխան դրա հետևանքների վերաբերյալ պետք է օրենսդրություն մշակվել, սոցիալական, կրթական, հոգեբանական, ինչի՞ ոչ մի։ Այս մարդկանց հետ խոսել են, 18-19 տարեկան երեխեք են, հա, այդ ամեն ինչը տեսել են, ամիջականորեն նաեւ նկատել են եւ այլ, իրանց հետ ով աշխատանք տարել, ձեր հետ աշխատանք տարել են, ձեր հետ հանդիպել են, խոսել են, որ ժողովուրդ ջան, այդ ամեն ինչի միջով անցել է կոյնակի համար, ի՞նչ դժվարություն ունեք ինտեգրվելու կյանքի մեջ, հա, ի՞նչ խնդիրներ ունեք, որ կարանք աջակցեն, որ եթե մեկը բոյս պետական ծառայություն, հա, իր վրա վերցրել այդ պատասխանատվությունը, կամ կներեք, ինչի՞ մար պետքա թեժ գծով դիմենք։ Քուրը պաշտպանության նախարարությունը չգիտի, թե ովքեր են այդ մարտական հերթապահության մեջ ընդգրկված եղել, դրանք բոլորը գրանցամարտիաներում կան, հրամաններով, հրամանատարի, գնդի հրամանատարի եւ այլն, այս հերմարտական հերթապահության ցանկը փաստաթղթեր են դրանք, անուն ազգանունները, դա ընդամենը պատճեններ պետք է հանել կամ գոնե հավաքել եւ ասեն, թե ընդամենը այդ օրը, ապրիլի 2-ից ընդամենը ապրիլի 5-ը, այսքան մարտ, 1000 մարտ, 200 մարտ, թե 2000 մարտ, չգիտեմ, նշանակված են եղել հերթապահության այդ առաջնային գծում։ Եթե այդտեղ մարտական գործողություն է եղել, իսկ իսկ մյուս կողմում ուղղակի մարտական գործողություններ չեն եղել, բայց պահպանել են դիրքերը, կրակել են եւ այլն, դա էլ է մարտական գործողություն։ Եթե չպահեին, հաստատ բոլորին այդ իրավիճակ կարող է չէ եղնել։ Այսինքն մարտական հերթապահությունը նա կրակոցներով չի պայմանավորված։ Նաեւ ծառայության նշանակությունը, որը առանց դրա ապահովման հնարավոր չէ, ասենք թե ունենալ այն իր արդյունքները, որը նախատեսում ես։
Այսինքն այստեղ գիտեք մենք ստիպված ենք լինում այնպիսի հարցերի մեջ խորանալ, որ փորձում են դրանով մենք կորցնենք այն մեծ հիմնական մոտեցումը եւ ուղղակի մոտեցումը, որը կոչվում է պետության պատասխանատվություն իր քաղաքացիներ առջեւ, որոնց հրաման է տալիս գնալ կրակի բերան, հա, ժողովրդի լեզվով ասած, եւ բացարձակապես զրո պատասխանատվություն դրանց առջեւ։ Սա համարում եմ անթույլատրելի, սա համարում եմ ճիզվիտական, հա, սա համարում եմ անմարդկային, եւ ես բոլորին անխտիր պետք է ճանաչել իրենց, ուրեմն հատուկ, գիտեք, բամյատու ի՞նչ հարցը։ Հայաստանը պատերազմական վիճակի մեջ է գտնվում։ Կարող եք խորանալ ընդհանրապես ուրիշ հարցեր դուրս գա։ Կամ ուրեմն դաթարեսեք ասել Հայաստանը, որ պատերազմական վիճակի մեջ է։ Իսկ եթե Հայաստանը պատերազմական վիճակի մեջ եք տեսնում, նշանակում է դուք բոլոր զինված ուժերին պետք է ճանաչել, հա, ծառայողներին, ճանաչել պատերազմական վիճակի մեջ գտնվողներ։ Նորից նրանց ծառայության ներդրման հետ կապված մեկին մեդալ կտակ, մեկին չգիտեմ առանցին արտունություն, արդեն կա գրադացիա, հա, ըստ պատերազմական գործողության մասնակցության անմիջական ներդրման հետ կապված։ Դե չէ, ի՞նչ է դուրս գալիս։ Չեմ հասկանում, էլի բանը լավ ասեց։ Շատերը ասեցին, նույնիսկ առաջնագիծ չեն ասել, նրանց վրա գրածա մարտական գործողության մասնակից։ Կամ ի՞նչ անշանակում երկրապահ կամավորական միության պետքա գրաբանը գրառումը լինի, որ մարտական գործողության մասնակցելա, թե ոչ, որ դրա հիման վրա բանը կեսաթոշակ ստանան, հա, կամ սոցիալական բաներ, որի հետ կապված ահագին բանը, նայ քրեական գործերը սկսեցին հարուցվել, որ ինչքանով է համապատասխանել այդ փաստաթղթերի բանը իրականությանը, որ դրանով ճանաչվել են։ Այսինքն ես կարծում եմ, որ պետությունը պետք է իր պատասխանատվությունը կրի, ոչ թե անհատական այդ համակարգային մոտեցմամբ։ Օրենսդրությունը պետք է փոխվի 92-94 թվականներին, եւ դա իր օրենսդրության փոփոխությունը նույնպես պատասխանատվության ցուցանիշ է։ Չպետք է հղում կատարել այսօրվա գործող օրենսդրության եւ դրանով պատասխանել, որ դա գիտեք կներեք մենք մեղավ։ Այդ օրի փոփոխողը ես չեմ։ Օրի փոփոխող ազգային ժողովի պատգամավորներ, որոնք այդ նույն գեներալները այդտեղ նստած էին, եւ մի հատ ծպտուն չհանեցին ապրիլի 12-ից հետո, մի հատ փոխենք օրենսդրությունը, ես երեքին բան անենք, նպաստավոր օրենսդրություն մշակենք։ Հայնասությունը խոսքով չի, հա, դա արդեն հայնության հերն անցելա։ Հայնասության հիմքում պատասխանատվությունը անձանց նկատմամբ, որը պետք է դրսևորվի օրենքի փոփոխությամբ, պետք է դրսևորվի պատասխանատվության արձանագրման սոցիալական, հոգեբանական, ֆինանսական եւ տարբեր աջակցություններով։ Սա է հավանը մարդկա պատասխան, եթե իմ պատկերացած հայնասության հիմքում։ Իսկ այս բլբլացնելով չի, փոխեիք օրենքը, իսկ ամեն նույնիսկ հայտ են ներկայացում ազգային ժողովի պատգամավոր դառնալու։ Առաջարկեիք, բա նորա չէ եղել, մի ամբողջ սեսիա նստաշրջան ժամանակ կար, ինչի՞ չէիք առաջարկում այդ օրենսդրությունը փոխելու։ Չէ, իհարկե ֆինանսական խնդիրներ կան, բայց կներեք, եթե դուք այդ ֆինանսական միջոցները պարտավոր եք հայթայթել, ոչ թե 1000 դրամների վզներից դնեք, որը իհարկե մենք դա անպայման ինչ բան ասել ենք, կվիճարկենք դատական կարգով։ Այսինքն այստեղ մենք ունենք ցավոք սրտի մեծ կարևոր խնդիրը եւ համակարգային խնդիրը առանձին մասնավոր դեպքերի միջոցով լուծելու այդ մեթոդը, որը աղճատում է այդ ընդհանուր պատասխանատվությունը, որը անթույլատրելի է։ Եվ ես կոչ եմ անում բոլորին, հա, որ մնացածները լսում են, ուղղակի համախմբվել եւ իրապես այդ պահանջները ներկայացնել արդեն համակարգված, ոչ թե հատային։ Որտեղ եթե մի դեպքում ստացել է, դա չի նշանակում խնդիրը լուծվել է։ Կներեք, մենակ դա չի գրառումը։ Իսկ ով ասել է, որ մենակ գրառումով։ Այո, հրաման տվողն այդ պատասխանատվություն պետք է կրի հրամանը կատարողի հետ կապված բոլոր խնդիրների առումով, ոչ միայն գրառման առումով, ոչ միայն մեդալ տալով։ Իրենց առողջական, իրենց հոգեբանական նորմալ վիճակի ապահովման առ բոլոր պատասխանատվությունները պետք է կրի, ֆինանսական պետք է կրի, օրենսդրական պետք է կրի։ Եթե դա մենակ մի էլեմենտով է, մի տարբերակով ակրում, դա չի նշանակում, որ կատարեց իր պարտավորությունը իր քաղաքացու նկատմամբ։ Ես ցավում եմ իհարկե, որ մեր մոտ մարդու նկատմամբ պատասխանատվությունը հասցված է ուրեմն այս վիճակի, որ ըստ էության կոչվում է անպատասխանատվություն եւ անհարգալից վերաբերմունք մարդկային կյանքի ու մարդու ընդհանրապես, հա, էության նկատմամբ։ Եվ մարդիկ միայն համար կարող են դիտարկվել որպես թնդանոթի միս, հա, կամ օգտագործման մասերիալ, կներեք, շատ կոպիտ եմ ասում, որտեղ ուրիշ ձև չես կարա անվանես այս նման մոտեցումը, պետք է փոխել շատ-շատ բաներ։ Եվ դա ոչ միայն պաշտպանության նախարարության խնդիրն է, պաշտպանության նախարարությունը իհարկե պետք է առաջարկի, ես նախաձեռնողական լինի,
բայց դա քաղաքական իշխանության խնդիրն է, ազգային ժողովի, հա, օրենսդիր մարմնի խնդիրն է։ Շատ լավ, լսենք նաև Դավիթ Մաթևոսյանին, հասարակական գործիչ, նրա տեսակետը։ Արթուր Սակունցի, ես ոգևորող ելույթից հետո գրեթե թվում է բան չի մնում ասելու, մինչդեռ կա։ Վերջին դրույթից իր ասած սկսեմ, մարդ միավորը, մենք բոլորս սոցիալական կայքերում քննարկումների մեջ խոսելիս ասում ենք, որ ապրիլին և առհասարակ սահմանագլխի հետ կապված բոլոր միջադեպերի ժամանակ մենք ականատեսը եղանք են բանի, թե մեր մի միավորը հակառակորդի բազում միավորների առաջ ինչ մեծ արժեքավոր ու բարձր ռեսուրս է, ինչ կարևոր է, որ մեր մի զինվորը արժե հակառակորդի 5-10-15 տարբեր համեմատություններ են արվում։ Բրավո, որ դա ասում ենք, գործնականում, սակայն այն է, ինչ որ ունենք, այսինքն մենք ունենք օրենսդրական հսկայական մի բաց, մենք ունենք հսկայական մի թերացում, երբ մենք պատերազմի գործնականում իրականում առկա պատերազմի նախադեպով պիտի օրենսդրություն սկսենք մշակել, և ես ուղղակի պիտի ասեմ, որ ցանկացած բար, որ այստեղ մեր գործընկերը պաշտպանության նախարարությունից ասաց, ես դրանցից ցանկացածի տակ տեղի ունենալի հնարավոր տարբերակների պատրաստ եմ ստորագրել, եթե հանենք իր ասած, իր հնչեցրած արտաբերած միգուցե բառը։ Եթե միգուցե հանում ենք, նշանակում է, որ պաշտպանության նախարարությունը այս պահից սկսած կամ գուցե փետրվարից կամ հունվարից սկսած օրենսդրական նախաձեռնություններ է ստանձնել և մշակում է և իրականացնում է, և ես հարցը համակարգային լուծում պիտի ստանա, որովհետև այնքան շատ են խնդիրները, որ ես անընդհատ ես ընթացքում մտածում եմ, լավ, սա ասեմ, նա թողնեմ, սա ասեմ, նա թողնեմ, սա չի լինի։ Համակարգված բացի, համակարգված օրենսդրական դաշտի բացակայության խնդիր ունենք, և ես այդ առումով ասենք կրթության նախարարի նախաձեռնությունը այդքան պոպուլիզմ չէի որակի, որքան կվորակի այսպես բարոյական քայլ, որը սակայն ընդամենը առիթ դարձավ մտածելու և ինչ որ մարդկանց համար այս պահին այդ արտոնություններ, այսինքն ինքը կրվախնձոր դարձավ ըստ էության, մինչդեռ ասենք մի կողմ թողնենք, իսկ գուցե այդ երեխեք ուսանող չէին, ուրեմն նրանց արտոնությունները որոնք են, եթե նրան ուրեմն նա մասնակցել է ու ասենք շարքային, հա, ավտոտեխնիկ է կամ խադավոյի վարպետ է ու վերջ, իր վերջն ու սկիզբը դա, ինքը մասնակցել է, ինքը հերոսացել է, որովհետև հերոսացել է անկախ նայած մրցանակ բան պարգև ստացել է թե ոչ, կամ ասենք մեր հերոսի պարգևի պես բան չէին ստացել, որևէ խրախուսանք չէին ստացել ու գործընթացը չէր սկսվել պաշտպանության նախարարությունում ու մամուլի չէին դիմել, լիքը մարդ կա իրոք, որ հիմա քաղաքացիական շիտակություն կամ կամք կամ վախենում է ուղղակի ելույթ ունենալ, ասենք թե չգիտեմ ինչի ձև վախենում, բայց առհասարակ հասարակական գործելակերպ է, բան դրանք ինչ էին լինելու։ Ես մի բանի եմ ուզում անդրադառնալ, երբ Վիգեն Սարգսյանի միջոցով պաշտպանության ներկայիս նախարարի հնչեցվեց ազգ բանակ կոնցեպտը, ես ճիշտ ասած զուտ այդ երկու բառից ուրախացա և հպարտացա, որ վերջապես մենք գալիս ենք իրոք բանակի և պետության փոխհարաբերությունների, ժողովրդի բանակի և պետության փոխհարաբերությունների ինչ-որ դիտարկման։ Այդ կոնցեպտից մինչև այսօր ժողովրդի բերանում շրջանառվում է այդ չարաբաստիկ 1000 դրամանոցների խնդիրը։ Ընդամենը, մինչդեռ այսա, այս օրենսդրական բացը պիտի լիներ ազգ բանակ հայեցակարգի գլուխներից մեկը, օրենսդրական նախաձեռնություն, որ զինվորին ցույց է տալիս, որ քո թիկունքում մենք կանգնած ենք, և ցանկացած պահի, երբ Աստված մի արասցե, դու վիրավորվես, առավել եւս Աստված մի արասցե, դու սպանվես, պետությունը քո մեջքին է, որովհետև դու ես այս մեր գոյամարտի, իսկ Հայաստանի ու Արցախի այսօրվա վիճակը ոչ այլ ինչ է, քան գոյամարտ, այս գոյամարտի առաջնագծում կանգնած մեր հերոսը, և մենք ունենք մարդկային ռեսուրսի սաստիկ սակավության խնդիր, և մեր յուրաքանչյուր զինվորի համար մենք ահակո մեջքին կանգնած քո հետ հավասար կռվում ենք, կներես, որ մենք չենք վտանգվում, մենք չենք սպանվում, մենք չենք վիրավորվում, բայց վաղը գալու են մեր որդիները, վաղը չեմ իսօրը քո որդիներն են այդտեղ կանգնելու, որովհետև մենք ազգ բանակ ենք, ազգ բանակ հայեցակարգը
զուտ ձևակերպման առումով մոտավորապես այն է, ինչ որ ես եմ ասում։ Իսկ բաղադրիչները հսկայական են եւ դա օրենսդրական փաթեթ պիտի լինի։ Ես ցավոք սրտի այս պահին միայն 1000 դրամանոցների մասին եմ հիշում եւ դա թերևս չգիտեմ PR-ի թերացում է կամ չգիտեմ ինչի թերացում է, բայց դա նույնպես վկայում է այն մասին, որ շատ պարզունակ դաշտ է տեղափոխվում այս ամեն ինչը։ Առանց այդ էլ ժողովուրդը, զինվորների հայրերը, մայրերը անմռունջ իրենց հնարավորությունների սահմաններում 7 օրը 1, 10 օրը 1, այսպես կոչված տուլիկներ են ուղարկում բանակ, մենք դա գիտենք։ Եվ դա անում են, քանի որ անում են իրենց երկրի, իրենց որդու և իրենց պետության սահմանների պնդության համար։ Լավ վիճակից չի, որ այդ տեղի է ունենում։ Առանց այդ էլ 1000 ու մի ուրիշ բան է տեղի ունենում և մենք, այո, գործնականում կռվի մեջ ենք։ Պետք է օրենսդրական այս բացը հաղթահարել, պետք է արագ լուծում տալ բոլոր նախադեպերին, որոնք առկա են, բողոքած լինեն թե չլինեն, մեթոդաբանական մոտեցում է պետք։ Եվ պետք է օրենսդրական ձևով, օրենսդրությամբ ի վերջո շարժել ազգային ժողովի այդ անհասկանալի գոնե ընտրություններից հետո, հա, չգիտեմ, այդ անհասկանալի նիհիլիզմը եւ ինքնապարփակվածությունը, որ պարզ չի իրենք ինչ օրենսդրությամբ են զբաղվում եւ ինչ օրենքներ են մտածում, եթե իրենք ուղակի չկան նաեւ այս դաշտում, եւ այդ ամեն ինչին դնել վերջակետ եւ առաջ գնալ, որովհետեւ օրվա մարտահրավերները այս երկրի համար չափազանց մեծ վտանգ են ներկայացնում եւ չափազանց ցավալի հետևանքներ կարող են ունենալ ընդհուպ միջև պետության եւ պետականության կորուստ։ Սա զուտ բարեր չեն, սա վտանգված պետականության ազգային անվտանգության խնդիր է։ Այսքանը։ Շատ լավ։ Ես կցանկանայի այժմ կրկին լսենք կարճ լսենք զինծառայողների նախկին եւ կուզենայի հասկանալ, դուք ձեր խնդրի լուծման հնարավորություն տեսակ այ նախարարի պաշտպանության նախարարության ներկայացուցիչը այստեղ բացատրեց, թե ինչ ընթացակարգեր է եւ այլն, եւ ասաց, որ հարցումներ են արվում, կրկին հարցում, կրկնահարցումներ են լինելու, դուք որևէ ձևով տեսակ խնդրի լուծման հնարավորություն։ Չեմ կարծում, որ ինչ որ ձև խնդիր լուծվի։ Խնդրում միացնեմ։ Ինչ որ ձև խնդիր լուծվի, որովհետեւ ես մի անգամ Հյուսային պողոտայի վրա պատահականի դիվիզիայի հրամանատարի տեղակալին հանդիպեցի, իր հետ երկար խոսեցինք այդ թեմայով, ինքը ասեց, որ կոնկրետ պաշտպանության բանակի հրամանատարի հրամանով կոնկրետ դիրքեր են, որ իրանք մասնակցում են ռազմական, որ գրվում է ռազմական գործողությունների մասնակից։ Դրա համար այս հարցին պետք է ինչ-որ գլոբալ պաշտպանության բանակի գլոբալ լուծում տրվի, որովհետև Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը գլոբալ լուծում տվել է Հայաստանի սահմաններում, իսկ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը, որ պաշտպանության բանակն է հրամանատարությունը, ինքը լուծում տվել է իր սահմաններում, Հայաստանը տվել է իր սահմաններում, դրա համար չի կարա սենց լուծվի այս հարցը։ Մի ես պաշտպանության նախարարի ներկայացուցիչին մի հատ հարց եմ ուզում տամ, եթե օրինակ Աստծո հաջողությամբ իմ դիրքում մարդ չի զոհվի, այդքան գրադի ու ուշկեկի ծնողների տակ, հիմի եթե ինչ-որ մեկը զոհվեր, այդ ծնողը զանգ է, չէիք ասել, որ ռազմական գործողությունների ժամանակա զոհվը կամ վիրավորվը, հիմի ինչով է տարբերում, եթե ես եկ է հասել եմ, ընկերներ եկ է հասել ենք, դե ինչի մենք ռազմական գործողությունների մասնակից չենք, իսկ իրանք մասնակից են։ Մի չգայինք տանելու էիք այդ զոհված զինվորի ծնողին, մի հատ մեդալ տայիք, ասեիք, քո տղեն Հայաստանի Հանրապետության հերոս է, գնա զոհվեց հայրենիքի համար, իսկ որ հետա եկի հասելած դեմի վամյուսօր այս երկրի ապագանա, ես էլ մնալու եմ ստե, իմ մասնագիտությամբ աշխատեմ, ես ոչի բան եմ, գնացի մարտական հերթապահություն, այդ մարտական հերթապահությունն է մենակ իմ սովորելու ընթացքում այս պետք գալու, հետո ընդհանրապես ոչ մտը պետք չի գալու, այդ է իմ հարցը։ Ավելացնելու բաններ չի անի, եթե, հա, շատ լավ պատասխան։ Հետաքրքիր հրապարակախոսական դիսկուրս ծավալվեց, որին ես կողմեմ, բայց ոչ ես ձևաչափով։ Եկեք կոնկրետ հարցին պատասխանեմ երիտասարդի, լավ հարց բարձրացրեց, իրականում ասեմ ձեզ, Աստծու հաջողությամբ վերադարձել եք եւ բոլորս դրա համար շատ գոհ ենք, շնորհակալ ենք, եթե դիրքում զոհվեր, ընդ որում կարող էր նաեւ երկրորդ տեշելունում չդեպք տեղունալ, այլ տեղունալ նաեւ անգամ թիկունքում, դա դա էլ է հնարավոր, այս պարագայում զոհը կարող է նաև ընտեղը լինել, այսինքն սա
ըստեյության ինչ որ կարգավիճակ էլի չէր ավելացնելու, այսինքն ամենայն դեպս ինքը մեդալ ստանալով հանդերձ ամենայն դեպս էլի մնալու էր նույն մարտական հերթապահության ձևակերպմամբ, եթե մարտական հերթապահությանը մասնակցել է։ Ես ի սկզբանե նշեցի, որ կա իրավական կարգավիճակ, մարտական հերթապահություն, մնացածի մասին այդ հղումները որ եղել են, դրանք եղել են ad hoc, այսինքն դրանք եղել են պահի, այսպես ասած, լուծում, ժողովրդական լուծում տալու նպատակով, եւ վերջնականապես որոշում կայացվեց, հանձնարական իջեցվեց, որ սահմանվեն գոնե մարտերի մասնակից հասկացությունը, նորից եմ կրկնում, մարտերի մասնակից, որը մարտական գործողությունների մասնակիցը չի։ Դրանից հետո արդեն որ ծավալվեց ձեր խնդիրը, այսինքն ձեր հարցը իրականում ռետորական էր եւ իրականում պատասխանը շատ պարզ եւ հասկանալի էր, դրանք նման դեպքերում բնականաբար զոհվելու դեպքում բնականաբար, այսինքն փոխանցում է մեդալներ եւ այն, ինչ ոնց որ դուք իրավացիորեն իրականում ճշտում եք, բայց նաեւ մարդիկ ստանում են ողջ են մնում դրա համար, որի համար ես շատ շնորհակալ եմ նաեւ Աստծուն, նաեւ ունենք այստեղ հենց կոնկրետ զինծառայողի ընտանիքի անդամներ, ով մեդալ է ստացել, որտեղ մասնակցությունը ամիջական ունեցել է այդ գործընթացներին։ Հիմա այստեղ նորից եմ կրկնում, ես էլի չեմ փորձի ձեզ տար համոզել, որ իրականում դուք եղել եք, թե չեք եղել, այսինքն միևնույն ժամանակ նաև ձեր կողմից, որ իրականում այդ բանը անցկացրեցիք, դուք գիծը անցկացրեցիք ԳՊԲ կողմից, տրվել է կոնկրետ, թե որ դիրքերն ըստ էության ամիջականում ներգրաված եղել, ճիշտ է, այսինքն մարտական, ուրեմն հենց ամիջական մարտերին մասնակցության մասին է խոսքը այս պարագայում, որը նորից եմ կրկնում բացառապես բարոյական հնարավորություն էր տալի, եւ գումարած այդ 15%-ի զեղչը, որը էլի քիչ չի ամեն դեպքում գումարած բարոյականի հետ։ Հիմա անդրադառնամ պարոն Սակունցի բարձրացած հարցերին եւ նաեւ պարոն Մաթևոսյանին, իրականում շատ հարցերի հետ ըստ էության կարելի է բնականաբար համաձայնվել, ազգբանական կոնցեպտի մասին խոսակցություն եղավ, ասեմ ձեզ, որ նաեւ ձեր կողմից մատնանշված 1000 դրամների օրենքն էլ ըստ էության նաեւ սոցիալական ապահովման համար շատ կարևոր հանգամանք էր, ես դրա մասը շատ եմ քննարկվել, չեմ ուզի դրա շուրջ մենք հիմա ծավալենք, առավելվես այդ ժամանակի խնդիր կա, դա եւս այդ ազգբանակ կոնցեպտի շրջանակում բնականաբար նաեւ ստանդնվող հասարակական, քաղաքական եւ նաեւ քաղաքացիական պարտավորություն էր պետության կողմից իրականացվող։ Հիմա ինչ վերաբերում է համակարգային մոտեցումներին, բավականին բարդ է, առաջին հայացքից իհարկե շատ, այսպես բոլորիս կողմ էլ, այսինքն որպես քաղաքացի եթե դիտարկեմ, բնականաբար ես էլ կհամաձայնվեմ, որ եկեք ինչ որ արտոնությունների շրջանակ սահմանենք, որ այս միայն 30%-ով մարտական հերթապահության 30%-ով չի սահմանափակվի, այնտեղ կլինի նաև մի շարք այլ հանգամանքներ, միգուցե, չգիտեմ, այլ արտոնություններ սոցիալական բնույթի, որոնք որ մենք կապավենք մեր զինծառայողներին, ովքեր մասնակցում եւ հետ են վերադառնում, ուղղակի այդ փաթեթի առումով բնականաբար կա տարբեր ֆինանսական գնահատականներ, կան տարբեր սոցիալական ազդեցության գնահատումներ, այդ օրենքներ, այսինքն սրանք ամբողջական գործընթաց են, ու ես ոնց որ սկզբից նշեցի, հիմա նորից եւս մեկ անգամ հայտարարեմ, որ իրականում դրանց մասին պետք է խորությամբ դիտարկել, որպեսզի տեսնենք, թե իրականում ինչ պարտավորություն են կրում։ Պարոն Ստատիկ Սարգսյանը նշեց հրամանների մասին, շատ շատերը հրամաններ տվողներից իրենք էլ ամիջականորեն զոհվեցին, շատ շատերը մասնակցին սպաներ, ովքեր դուք էլ ինձ լավ գիտեք, դուք էլ եք շատ շատ իրավունքների պաշտպանությամբ զբաղվում, ինքը շատ լավ գիտենք, որի համար նաև ձեր շնորհակալ ենք, որովհետև դուք էլ ձեր ակտիվ քաղաքացիական պարտքը կատարում եք, եւ այդ առումով, այսինքն մենք այդ արհեստական տարանջատումը խնդրում եմ չհասկացնել, այսինքն մեր պարտադիր ժամկետային զինծառայողների եւ պարոնագրեն զինվորական ծառայողների չէ, որովհետև յուրաքանչյուրն ըստ էության ներգրավվածություն ունենալով, այսինքն սա սահմանադրական պարտականություն է, սա քայլ է, որ մենք պարտավոր ենք կատարել։ Ну, եթե այլ ինչ որ լրացումներ կան, եթե այլ ինչ որ հարցեր կան, ես մեծ սիրով էլի կարձական կնեմ։ Շատ հա, ավելացրի։ Նորից մտ հարց եմ ուզում ձեզ ուղղեմ, ինչով է պայմանավորված, որ ես չեմ մասնակցել կամ մասնակցել եմ, եթե ես 82 մմ-անոց ակնհետի նշանառու եմ եղել ու որպես հին ծառայող եւ փորձառու ծառայող ես եմ ապրիլի 2-ին կրակել ականանետով, ու այդ կրակածները սովորական կրակոցներ չեն, միջև պաշտպանության նախարարություն զեկուցվում է, նոր մեզ թույլատվություն է գալիս, որ մենք կրակենք, էլի մեր գումարտակի կամ ընդհանուր զորամասի հրամանատարը չի դրամանը տալիս, եթե այդ օրը այդ տվյալները պետք է նախարարությունում լինի, որ ես կրակել եմ ու մեր վրա էլ են կրակել ապրիլի 2-ին, ուրեմն ես խիչ եմ մասնակցել կամ մասնակցել եմ։ Նախ ջանիկի մասով ինֆորմացիա դեռևս չունենք իրականում, այսինքն իմ կոնկրետ իմ մոտ արկա ցուցակի մեջ ես չտեսա վերահաստատված այդ վերանայված ցուցակներում ինքը կարծե չէ, իսկ ինչ վերաբերում է կոնկրետ, այսինքն դա այսինքն մարտական հերթապահության շրջանակում էլ է, չէ՞, դուք նույն այդ հրետանին գործի դրել, չէ՞, երբ որ ապրիլ չէր, երբ որ ապրիլյան դեպքերը չէին, ահա ամենից դեպս իրականացրել եք, այսինքն նույն հաջողությամբ, եթե այս սահմանումը չլիներ, չէ՞,
ըստ էության այդ հրետանին ամեն դեպքում գործել է, ճիշտ է, այսինքն այս պարագայում խոսքը վերաբերում է, թե ինչ ենք մենք հասկանում մարտերի մասնակցության վերաբերել, ու շատ ճիշտ նշեց Արեգը, որ ասաց, որ իրականում սահմանվում են կոնկրետ դիրքեր, որոնք որ ամիջականորեն ներգրաված են եղել այդ գործողությունների, այսինքն այս պարագայում խոսքը վերաբերում է դրան, հիմա ես չեմ կարող նորից պնդել, որովհետև չգիտեմ, տեղյակ չեմ, թե կոնկրետ որ դիրքը ինչքանով և որքանով է ներգրաված եղել, դրա համար այս հարցը կոնկրետ ունի անհատական մոտեցման խնդիր, այսինքն անհատապես պետք է պարզել, թե իրականում ով ինչ շապով ներգրավություն է ունեցել, և միգուցե ինքը յուրաքանչյուրը մեր համար ըստ էության հերոսներ եք, որովհետև 18-19 տարեկան երիտասարդներ եք, մեր համար մի քանի տարի առաջ մեր համար փոքր երեխաներ եք, ու այսօր դուք արդեն հետ եք գալիս որպես կայացած մարդիկ, ովքեր որ երկիր են պահել, ու իմ համար նույնիսկ ասենք ցավալիա, որ մենք ձեր հետ ինչ-որ նման թեմայի մեջ դիսկուրս ենք, ես ինձ անկեղծ վատ եմ զգում դրա համար, դա բացարձակապես ինձ համար այսպես ասած անընդունելի է, ուղղակի ես փորձեմ նաև համակարգային մոտեցումը բացատրել այս խնդրի հետ կապված, հիմա դրանից դուրս, այսինքն անհատականից, երբ որ այս հարցը, քանի որ ինքը արդեն բավականին շատ հասարակական արձագանք է ստացել և պետք է սրան փորձել անհատապես լուծումներ տալ, և եթե կան իրականում թերացումներ, ինչ որ մեկի կողմից միտում կամ ամուտություն, պետք է այդ մարդկանց նկատմամբ որոշակի քայլեր ձեռնարկեն, պարոն Սարգսյան, կներեք, և երկրորդ հարցին անդրադառնամ, նաև համակարգային, որ արդեն բնականաբար պետք է դիտարկվի ընդհանուր օրենսդրական սոցիալական պատետների միգուցե վերանայում, որպեսզի պարզենք հասկանանք, թե իրականում ինչ կարելի է ուրիշ բան նախատեսել, հիմա կոնկրետ Պարքևը ինքը ընդհանրապես ոչ մի տեղ չէր սովորում, ճիշտ է, այդ որդի տես հատում, չէր սովորում Պարքևը, հիմա ինքը զուտ բարոյական տեսանկյունից, ինքը ցանկություն արդեն զանգել էր մեզ, այս ամբողջ ցուցակներն ուղարկված էին, այդ ժամանակահատվածում նաև ինքը դիմել էր մամուլին, այսինքն տարբեր ձևերով, հիմա եթե անգամ մեկի անունը, որը ստեղ նշված է, որ ինքը ենթադրենք եղել է հոսպիտալում, պարոն Սակունց, խոսքը վերաբերում է ոչ թե որ հոսպիտալում ներգրաված անձը ինքը դա արդեն մեր համար դիտմա որպես անընդունելի է, խոսքը վերաբերում է, որ իրականում ինքը մարտական հերթապահության իր կարգավիճակը ամեն դեպքում ունենալու է, մենք սրա մարտական հերթապահության օրենքով սահմանված կարգավիճակ իրանից չենք խլելու, խոսքը վերաբերում է կոնկրետ մարտերին, եթե դու ապրիլի 2-ից 5-ը կոնկրետ այդ ժամանակահատվածի մեջ դու ներգրաված չես եղել կոնկրետ այդ մարտական գործողություններին, այսինքն որը որ կոնկրետ վերաբերում է SSSS դիրքերին, այսինքն աշխարհագրական տարածքին, այս պարագայում բնականաբար այս պահանջել եւ խնդրել, որ ես նաեւ պետք է, ու այս պարագայում պահանջել, ասենց ասեմ, պահանջել, որ իրականում ես էլ պետք է բնականաբար ունենամ այդ գրառումը, դա արդեն պրոբլեմ է, այսինքն այստեղ համենայն դեպս եղել է կազմակերպչական, ես ավելի շատ համարում եմ որոշակյուն ներքին կազմակերպչական, որը ըստ էության զորամասերում է, այսպես որոշ դեպքերում առաջացել, ու պետք է փորձենք դրան լուծում տանք։ Համակարգային հետ միանշանակ համաձայնեմ, այն ինչ որ դուք բարձրացրեցիք, մենք էլ ձեզից քայլ առաջել, ու միգուցե նաև զուգահեռ մտածել ենք դրա մասին, այսինքն ես անձամբ չեմ կարող այդպիսի պարտավորություն կամ այսպես պատասխանություն ստանձնել, բայց համենայն դեպս իմ իրավասությունների շրջանակում ես գիտեմ, որ ըստ էության նմանօրինակ հիմա քննարկումներ կան, փորձում ենք այդ ամբողջը համապատասխանեցնել, այսպես ասած, սոցիալական պահանջներին, հնարավորություններին, որը որ կարող ենք առաջարկել նաև հաշվի առնել նաև մեր քաղաքացիական հասարակության մոտեցումները։ Իսկանա։ Ես ուղղակի Պաունավիցյան, գիտեք, մի քանի հարցեր, դա իհարկե պարզ եմ ասում, դա պաշտպանության նախարարության ուղղված է կառավարության առաջի հերթին, բայց եթե հնարավորությունը կամ քննարկումները կնեն, մենք գիտեք միշտ էլ պատրաստ ենք այդ քննարկումներին մասնակցել, նաև աշխատանքային կարգով, դրա մասին չխոսքը, բայց հիմնական ուղերձը, ձեր մոտ հստակ կան ցուցակները բոլոր այն զինծառայողների, սպաների, որոնք իրականացրել են մարտական հերթապահություն կամ եղել են դիրքերում ամսի 1-ի 3-ը սկսած կամ ամսի 2-ից մինչև ամսի 6-ը, սա հստակ է, այսինքն ուզում եմ ասել ցուցակներով հետ կապված խնդիր չկա մի։ Երկրորդը արդեն վերաբերում է ըստ դիրքերի, ինչպես նշվեց, հա, մարդկանց մասնակցության չափին, այսինքն սա նույնիսկ առանց մարդկանց հարցնելու այդ ցուցակների մակարդակով եւ ունենալով հրամանների ցանկը, որտեղ հրամաններն էլ ձեր մոտ կա, ինչ հրամաններ ատրվեցին, այդտեղ կա պետք ավելացնել նաեւ իհարկե բնականաբար բժշկական ծառայություն մատուցողներին, որտեղ բժշկական ծառայություն մատուցողները, որոնք օգնել են վիրավորներին այդ մարտական դիրքերից հանելու, դրանք էլ չեմ խոսում տրանսպորտային ծառայությունը իրականացնել, որոնք մթեր, այսինքն ամբողջ այս ծառայությունը, որը ուղղված է եղել ինչ-ինչ խնդիր լուծելու, դրանք բոլորը պետք է համարվեն ըստ էության, եւ դա շատ պարզ է, ես չեմ պատկերացնում, որ եթե ասենք դա մեկ ամսվա ընթացքում հնարավոր չլիներ պարզել, ես ես ազնվորին կամ պետք է ընդունենք, որ իրապես տեղեկատվության այնպիսի քաոս ա եղել, որ չեն տիրապետում, դա ինձ համար ավելի ա մտահոգիչ,
կամ եթե տիրապետում ենք, ուրեմն պատշաճ ջանք չի կարող ծադրվել։ Հիմա, եթե որ խոսքը գնում է օրենսդրական դաշտի փոփոխությանը, դա ով պետք է փոփոխի, այդ փոփոխողների մտածողության կամ վերաբերմունքից է պայմանավորված։ Այսինքն, ոչ թե ինչ որ մեկը գալիս է օթից, մարսեցիները գասեն փորենք են փոխում, այդ փոփոխողները պետք է մտածեն ինչի շուրջը։ Այս սա մասին է խոսքը։ Եկեք ոչ թե մենք օգտագործում ենք ավտոմատ ինքնաբերաբար արտոնություն հասկացողությունը, հանում ենք արտոնություն հասկացողությունը, խոսում ենք պետության պատասխանատվության իրականացման մասին, պատասխանատվության մեջ, պետության պատասխանատվությունը իր քաղաքացիներ առջև ինչ է իր մեջ պահունակում, խրախուսել, ըստ աժանույն գնահատել, հա, այդ պատասխանատվությունը չի գնահատվում, ֆինանսական պատասխանատվության մասին է, հոգեբանական, սոցիալական, կրթական, ես եկեք արտոնության հասկացողությունը վերացնենք, ես տվել եմ մարդուն հրաման, դեպի ինքը եթե չկար բանակ, քրեական պատասխանատվության պես չէ ենթարկվելու, այսինքն նշանակում է դու պարտադրում ես, եթե ինքը ցանկանա, ինքը պարտադրված է լինելու ծառայության, դե եթե պարտադրում ես, նշանակում է դու քեր պարտավորություն պետք է ունենաք այդ պարտադրված անձի նկատմամբ, ես ես պարտադրվածը, երբ որ պարտադրում ես ու դրա դիմաց եթե ինքը չկատարի, պատասխանատվությունը ընդհուպ միջև քրեական է, բայց պարտադրողի նկատմամբ, երբ որ իր պատասխանատվությունը չկա, քրեական հետապնդում էլ չի նախատեսվում, բարոյական պատասխանություն էլ չկա։ Ինչի մասին, ինչ կոնկրետ, ինչ բառապատ։ Եթե ինքը չգնա բանակ, հրաժարվի։ Ուզում ասեմ, պետությունը պետք է իր պատասխանատվությունը համաչափ չափով, որը հանգա, հավասարա նրա ազատությունից զրկվելու, եթե չծառայեր, նույն չափով պետության, եկեք միասին դա մի օր առանցքի քննարկենք, կոնկրետ ինչ։ Շատ լավ, ես ասեմ, ինչ ձևը դուք պատկերացնում եք։ Դա ես չեմ, այդ բան, ես կարամ առաջարկել դա։ Չէ, դուք մտ, չէ, ես դիսա։ Պարոն Արսյան, եկեք քաղաքական մարմինները, ղեկավարներ եւ այլն այդ պատասխանատվության տեսակից մոտենում են, թե չէ՞ սա մասին խոսքը։ Հետո եթե կա այդ պատասխանատվության զգացումով մոտենան, մենք կսկսենք զբաղվելը, չէ՞։ Բայց հիմա խոսում ենք, որ պատասխանատվության զգացումը չկա, սա մասին խոսքը։ Սա բոլորին այդ բնույթի հարցը։ Հենց որ հասնենք, որ այդ պատասխանատվության դիտակցումը կա, արդեն նոր դրա շուրջը կսկսենք ուղիներ մտածել, օրենսդրական փոփոխություններ։ Չնայած ամենաառաջիններին պարզ է, մարտական գործողության մասնակից, մարտական հերթապահության մասնակից Հայաստանի կոնտեքստում է։ Ինչպես ունեն կյանքի ապահովագրություն։ Այո։ Չէ՞։ Ունեն կյանքի ապահովագրություն դիտած։ Ձեզ չեն ապահովագրել, ապահովագրել։ Բայց ո՞վ պետք է հիմա, ո՞վ պետք է ասի։ Չէ, պարոն Ասյան, ո՞վ պետք է իրանց ասի։ Չէ, չէ, ո՞վ պետք է ասված ունեք պարտադրապահովագրություն։ Հասկացա։ Ձեզ ասել են, որ դուք ունեք իրավունք պարտավոր սոցիալական ապահովագրության ծառայության գնալուց առաջ։ Եթե անգամ չնաս է դա սոցիալական ուրեմն եկեք սենց ասենք, սոցիալական ապահովությունը դա ոչ թե պետք է դիտարկվի իրենց իրավունքը, սոցիալական ապահովություն դա պետք է դիտարկվի, շատ լավ նշեցիք, պետության պատասխանատվության շրջանակներում, դա չեն ապահովված, չեն ապահովված այս մարդիկ։ Պարզապես ասում եմ, օրենքով նախատեսված է պարտավորություն, ապահովություն նախատեսված է, բայց խնդրում եմ ժամանակի սրբությամբ դա թողնել։ Բայց չեն անցել այս մարդիկ, ոնց չեն ապահովվում, ինչ ասեմ։ Մեկ հարց տամ։ Խնդրեմ, հա ասեք։ Հա։ Ի վերջո, պան Արցյան, տեսանք, որ զինվորները, որոնք իրոք մասնակցել են, իրոք ծառայել են ապրիլյան պատերազմի ժամանակ, իրենց ներսում վիրավորանք կա, որ գրանցումներ չկան եւ այդ անգամ այդ կարգավիճակը չկա իրենց հետ կապված։ Կներես, այդ գրառումները մի բան էլ իմացեք, որևիցե հրամանատար, որևիցե շտաբի պետ, որևիցե զորամասն, ինքնակլուղ զինվորական գրքիկի մեջ գլխից դուս եկած գրառում չի կարող անի։ Դա գիտեք, եթե այդ ձեւի մեկը իր գլխից եկած ինչ ուզենա գրառում անի, դա բավական կա ստացվի, այսինքն այնել, այնել պաշտպանության ու իրավապահ, հա, մեկ է ոստիկանություն, պաշտպանություն, ազգային անվտանգության ծառայության փաստաթղթերի գրառումները դեռ հին ավանդույթով, հա, դա շատ խիստ պահանջներ ներկայացնում։ Եվ այստեղ երբ որ միաժամանակ բոլոր տեղերը սկսում են մասնակցել, չի կարա միաժամանակ պատահականորեն բոլորը միատեսակ մտածեն ու գրառում կատարեն։ Հրանք եղել է դա։ Ո՞վ է տվել այդ հրահանգը։ Որտե՞ղ բանակը հրահանգի հիմա վրա աշխատող օրգանիզմ է։ Այլ հարցը, որ սահողությամբ կատարվելա քննություն, թե չէ, մենք տեղյակ կլինենք, թե չէ, այլ հարց է։ Բայց իմացեք, սա որևիցե երկու կներեք, պարոն Ազիզյան, չեն կընդունելու, որտեղ միայն հրահանգավորման դեպքում կարող են միաժամանակ տարբեր զորամասերում զինվորական գրքույկներում գրվի մասնակցել։ Նաև ես խանեմ, չէ՞։ Նաև ես խանեմ։
Այո, իհարկե, սխալ թե ճիշտ մասին է խոսքը, նմանատիպ գրառումը։ Գրառում ես կատարել, որ իրականում սխալ է, չեմ հասկանում, չէ՞։ Եթե գրառում ես կատարել, որ սխալ է, այսինքն պարզվել է, որ իրականում մենք պետք է այս կատեգորիայի անձանց սրա մասին տրամադրվել, չէ՞, այսինքն այս դիրքերում ներգրաված անձանց, ովքեր որ ամիջական մասնակցություն է եղել եւ այլ մարդիկ։ Այս պարագային բնականաբար մենք կարող ենք խոսել դրա մասին, այսինքն որ իրականում հերաղ եղել է հրանք, որ փոխեք, որովհետեւ դուք իրականում սկզնական ձեր նշումները սխալ են եղել։ Դու սկզբում չի եղել հստակ, որովհետեւ եղել է այդ հայտարարությունը, որ իրականում տրամադրվում է 50% ձեր չէ, այլ հետո դրել են մարտական գործողությունները, հետո իրականում վերցրել են, փոխել են, տեսնում իրականում սխալ է գրառումը կատարվել։ Ձեր հարցի պատասխանը կա վիրավորվածություն, զգում եմ իրենց հարցադրումներով ուզում նաև հասկանալ բացի ցուցակները այսպես վերանայելուց ուրիշ ինչ է անում, ինչ առաջարկ հնչեց, որպեսի բոլոր այդ օրերին մասնակիցներին տրվի այդ կարգավիճակը, այսպես ասած տարբերակում չդրվի եւ մարդկանց տղաների մոտ վիրավորանք չլինի, ինչ է արվում, ինչ է պատրաստ անել պաշտպանության նախարարությունը ի վերջո։ Այս պահին դեռևս այս պայմանությամբ կոնկրետ խնդիրը ցուցակների վերանայումն է, այսինքն առաջացան դեպքում, եթե հարկ լինեն, պատրաստ ենք նորից եւ նորից քանիցս վերանայել, վերանալ։ Բայց դրանք միայն թեժգծին դիմացներ են, բայց կան բազմաթիվներ, որ չեն դիմել։ Իրականում թեժգծով չի միայն, մոտարապես 300 թե 400 դիմում կա, եթե չեմ սխալվում, տարբեր ացիաներով են դիմել, որովհետև վստակ իջակագրություն չունենք, մեկը դիմել է զինկոմիսարիատ, մյուսը մամուլի միջոցով, երրորդ ԱՄՄ-ը մի ձևով դիմել է, այսինքն փորձել ենք ընդհանուր ինչ-որ միտեղ այսպես համադրել, չէ՞, այդ ամբողջը։ Հիմա դրա համար դրանից ձեռնելով հանձնարարական է տրված եւ ՊԲ-ի կողմից ՊԲ-ն ինքն իրեն այսպես կա վերանայել է ցուցակները, իսկ նեն այնով որ նախկինում եղել էր զինկոմիսարիատներում, վերանայել է ցուցակները, վերանայված տարբերակով ուղարկել է նորից, ասենք զինկոմիսարիատներ, որպեսզի զինկոմիսարիատները կարողանան անձին անհատապես պատասխանել։ Նամակների մի քանի տեսակ կա, որ եթե իրականում սխալ գրառում է, մենք կփոխենք, եթե իրականում ճիշտ գրառում է, իրականում մասնակից չի եղել, հետո ջնջած եղել, կուղենք, կտանք մարտական հերթապահություն, բայց առանց ուղման, այսինքն մի քանի տարբեր տեսակի պատասխան են ակնկալում։ Յուրաքանչյուրը նաև ենթադրում է բնականաբար, որ եթե մենք զգանք, որ ինչ որ տեղ, ինչ որ առումով արկա է թերացում, որը կրում է համակարգային բնույթ ու ըստեյության վարաշցություն կամ միգուցե ծառայական քննության հիմա վրա անձանց պատասխանությունը տրկել, սա մեկ այլ տարբերակ է լուծում։ Եվ նաև դուք նշեցիք միգուցե տարբերակը դիտարկվի, բայց ես ճիշտ ասած չեմ պատկերացնում, թե ռետրոսպեկտիվ առումով թե ինչ ձևով պետքա դիտարկենք այդ հնարավորությունը, բայց դա էլ ըստեյության կարելի է հետագայում սովորական բոլոր մասնակիցներին տրվի հավասար։ Մասնակիցը ով է, նորից հարց է առաջանում, բոլորը ունեն մարտական հերթապահություն, նշված է իրենց մարտական հերթապահությունը, այստեղ նորից նոր խնդիրն է առաջանում, այսինքն բոլորը, ովքեր որ ապրիլյան դեպքերի ընթացքում ծառայել են, ուրեմն բոլորին անխտիր պետք է տրամադրվի։ Միգուցե եւ այդպես անենք, այս պարագայում արդեն բնականաբար ամբողջ ծառաբեռնվածությունը ֆինանսական ընկնում է բուերի վրա, միգուցե, ես չեմ ասում, բայց ես անձամբ որպես հայաստանացի քաղաքացի, որպես զինծառայող կողմ եմ նման մոտեցմանը, որ ըստ էության դա կիրառվի, եթե լինի իհարկե բնականաբար, ես չեմ կարող ասել, բայց համենայն դեպս դա նաև որոշակի անարդար կլինի մարդկանց, ովքեր որ ամիջականորեն առաջնային ներգրավվածություն ունեցել, սա էլ մեկ այլ սոցիալական արդարության մասն ենք խոսում։ Ես խնդրում եմ ուղղակի ժամանակի խնդրի, ես ասեմ իմ կարճա միացրել, հա, մի այսպիսի ձևակերպում, ես ավելի ծանոթ եմ Արեգի ճակատագրին դիրքերում, քան Ջանիկի։ Արեգի դեպքում ասում եմ, համոզված եմ Ջանիկի դեպքում համարժեք իրավիճակ է։ Լելեթեփեից 150 մետր հեռավորության վրա գտնվող դիրքը ինչպես է, որ ՊԲ-ի կողմից չի որակվել որպես առաջնագիծ, Արթուր Սակունցի ասացին համահոնչ, պնդում են, որ եթե այդ դիրքը իրենք չպահեին, գործողությունները լրիվ ուրիշ ճակատագրի կարող էին արժանանալ։ Իրենք որևէ իրավունք չունեին, դա չեն քննարկում, այդ դիրքը չպահելու, բայց գիտենք, որ պատերազմական վիճակի 100 բան կարող էր։ Այստեղից ելնելով, ես ուղղակի ձեզ որպես պատասխանատու նախարարության պատասխանատու աշխատողի առաջարկում եմ գտնել համաժամանակ այս պահին լուծումներ գտնել իրավիճակի համար, օրենսդրության մշակումը ավելի բարդ, համապարփակ եւ երկար տևող process է, որովհետեւ այս պահին այդ լուծումները պետք են մարտերի մասնակից ձևակերպման, օրենսդրական ձևակերպման անհրաժեշտությունը կա, որովհետեւ Աստված մի արած է, մենք առաջիկա ամիսների ընթացքում կարող ենք ճիշտ իդենտիկ իրավիճակ ունենալ եւ դարձյալ բախվել այդ խնդրին։ Ամեն պահի դա կարող է մեզ հետ տեղի ունենալ։ Հիմա լուծում է պետք,
իսկ օրենսդրական լուծումը կարող է կես տարում կամ մի տարում կամ հաջորդ ազգային ժողովով տեղի ունենալ, բայց այդ էլ պիտի լինի, որպեսզի այս հարցը փակվի մեկընդմիշտ եւ մենք ունենանք իրոք ազգ բանակ հասկացությանը ինչ որ չափով համապատասխանող փոխհարաբերություններ թիկունքի եւ առաջնագծի երեխեքի հետ։ Գնեք, մի բան ասեմ, գնեք Դավիթ ջան, ազգ բանակը չգիտեմ որտեղից մոգոնեցին, ինչ այսին, կա հստակ սահմանադրություն եւ կա հստակ պետություն, որ իր քաղաքացիներ չի պատասխանատվություն պետք է կրի։ Հիմա անունը ուզում են դնել ազգ բանակ, ուզում են գրեն, չգիտեմ, կոնդի մինիմում, թե բազմաբնականո չենք, չգիտեմ, բանը ինչ-որ սիմվոլներով, կա հստակ սահմանադրական պարտավորություն իշխանության մարմիններ քաղաքացիներ չէ, մենք ունենք երկու պարտականություն, հարկ վճարել եւ գույսունի դերևս զինվորական ծառայություն։ Շատ երկրներում զինվորական ծառայությունը ոչ թե պարտադիր է, այլ դա պրոֆեսիոնալ աշխատանք է, որ պետությունը պաշտպանություն ապահովում է որպես հա կոնտրակտային այդ բանի հիմքով։ Հիմա խոսքը գնում է պետության կողմից իսկ քաղաքացիներ չէ պատասխանության մասին։ Կներեք, ուղղակի ազգ բանակի, որ մենք խոսում են, իր մոտ արդեն առաջ է գալիս ուրիշ ասոցիացիաներ, որը հենց հատկապես մեր կոնտեքստում ընդհանրապես կարող է բոլորին այլ տեղ տանի։ Իսկ տվյալ դեպքում խնդիրը իրապես պետք է կոնկրետ լուծումներ տրվի հենց հիմա հրատա, որտեղ կոնկրետ մարդկանց մասին է խոսքը, բայց պետք էլ չի մյուս գայթակղությունը գնալ, որ միայն ապրիլի 2-5-ը ընդհանրապես համակարգված պետք է ուզի, որտեղ հենց հիմա էլ այս մի քանի լարված վիճակներում, չէ՞, օրերը իհարկե հիմա տեղեկատվության գրաքննության վիճակում են գտնվում, շատ բաներ չենք իմանում այնուհետև, բայց հենց այս պահին մարտական գործողություն են տեղի ունենում, որտեղ մարտիկ կրակոցներ են արցակում, կրակոցների տակ են գտնում եւ այլն, պահպանում են, չէ՞, դիրքերը, դիրքի պահպանումը արդեն ինքը լուրջ բանա, չէ՞, խնդիրը մարտական հերթապահությունը ինքնին արդեն, այսինքն պետք է տալ համալի, իհարկե պետք է ամեն մեկի ներդրման եւ մասնակցության չափը, որտեղ գիտեք ոնց է, ես պետք է կարողանալ գնահատել եւ ես դրա նաեւ արժանույն մարտիկ իմանան, որ իրանց համա արածը կամ իրաց ներդրումը ըստ արժանույն գնահատվել է։ Գոնե այսքան մասը ապահովել, հետո մտածել իր պատասխանության մյուս մասերին։ Չպետք է միայն սահմանապակվել ապրիլի 2-5-ը։ Մեր կյանքը ապրիլի 2-5-ի մեջ չի պարփակված։ Ոչ էլ պարփակվելու այն, ասենք հուլիսի 10-ից մինչև 15-ը, ընդհանրապես ինչ որ էպիզոդներում։ Անընդհատ ամեն օր ապրում ենք ցավոք ստեր վիճակում, որը չպետք է լինի։ Ինձ թվում է ռեպլիկա ու իրավունքից չեմ օգտվի, համեն դեպս բոլորին շնորհակալ եմ, հատկապես տղաներից, որ իրականում խնդրում եմ բոլորին ակտիվ այդ ներգրավվածությունը իրականում մեզ նաև այսպես ասած օգնում է որոշակին, որովհետև հարցով ներգրավված են, ուղղակի մի քանի անգամ մերժվել են, բա չէ, դե իհարկե ես նորից եմ ասում, մերժվել են, բայց միգուցե մերժվել են օբյեկտիվորեն, եկեք նաև այդ տարբերակն էլ նայենք, այսինքն ես հիմա չեմ կարող հստակ նորից հարցին պատասխան տալ, եկեք դրա համար ամեն դեպքում հաշվառենք, որովհետև մենք քննարկեցինք հիմա նորից դրան չանդրադառնանք, այսինքն միգուցե այս պարագայում լինի որոշակի իմնալ, տեսեք LLTP-ն է ասում իրականում կա բրգաձև պաշտպանություն, իհարկե շատ լավ գիտեն, միգուցե մի մասով մասնակցություն եղել է, մի մասով չէ, մեկ ակտիվ ներգրավել է, մյուսը սպասել է, բայց այդ ամբողջը չի ենթադրում, որ մյուսները ըստ էության ես կարգավիճակով ավելի ցածր են։ Հիմի եթե ձեր ասածով եթե ձեր ասածով մի դիրք մասնակցելա կողի դիրքը չի մասնակցել, բայց ինչո՞ւ է պայմանավորված, որ Հայաստանից եկած զորամասերը գումարտակներով, դիվիզիոններով ամբողջ գումարտակը ենթադրենք 70-ից 100 հոգի մասնակցի։ Որտեղից գիտեք դա, էլի՞ դուք մի օրինակ չեք։ Մեր կուրսեցին ասում են ոչ մի բան չեն կարող այնտեղ, ուղղակի առաջացել ենք։ Կարո՞ղ եք սա ինստալ եթե։ Այդ ձեզ։ Բայց անազգանում չի։ Անազգանում չեմ ցույց տալի, որտեվ։ Դե բայ ի՞նչ մանա։ Չէ, բայց կարելի է բանան, Գալոյան, հանատար։ Հա, բայց ես ի՞նչ իմանամ։ Չէ, կարող ենք տեղալ։ Զորամասի կոդը գրած է։ Հա, բայց մի ոպես, այսինքն հա ՊՊ կազմում, չէ՞, ՊՊ-ը, չէ՞։ Չէ, այդ զորամասի կազմում ինքը Վարդենիս ենա բացում։ Բայց ինքը ով է, ես չգիտեմ, այսինքն խնդիրը դրանում է, մտածեք դուք սա ներկայացնեք։ Չէ, շատ լավ է, բայց հիմա ստեղ գրածա, որ ՊՊ-ը ես ի՞նչ կազմում, ես ի՞նչ անձը մասնակցել է։ Արձանագրում է, որ ՊՊ-ը մասնակցել է։ Բայց Գալոյանի կան չէ։ Հա, հասկացանք, բայց Գալոյանի հասեսումն ես գրել, քանի հոգու ես գրել։ Միա դու հիմա ինչ կարող գրել, այդ միգուցե իր զորամասը իրազույր, այսինքն չէ, դա պաշտպանության նախարարին առաջարկ եք Գալոյանին հրավիրի։ Ես էլ քան տեղ ես գրել։ Հասկացանք, մի րոպե, հա, հասկացանք, եթե դեն գրել է 100 տեղ, հիմա էստեյության մենք ինչ իմանանք, սա այսինքն մենք էս տվյալներով միգուցե կարող ենք բարձել, բայց հիմա ու՞նք է չէ՞, թե իր ասասնական գործերը մի լագրվում։ Նայեմ այդ տեղը նշանակում։ Հասկացանք, հիմա էս պարագայում հիմա տեսնենք։ Մենք կարող իրանեկ անցնենք։ Գիտեք իրականում այդպես որոշ բաներ են իհարկե հետագայում հասարակական տարբերակով, չէ, համասկացա, կասկածը լրիվ հիմնավոր եմ համարում, այսինքն մի դեպք իրեն գիտեն դրա մասին, բայց միգուցե չգիտեն
իրականում այնտեղ ինչա տեղ ունեցել, չեմ բացառում։ Հիմա իրենք նշում են, որ ամբողջ գումարտակներ, դիվիզիաներ ստացել են հնարավորությունը, պետք է այդ ամբողջը ստեյության ծառայական քննության թեմա։ Եթե կա հստակ ինֆորմացիա, խնդրում եմ դիմեք, թե ժողովրդության դեպքում ձեր անանիմ այդ անանունությունը կապահովենք, դիմեք, փորձենք հասկանանք, տեսնենք թե իրականում որտեղ ինչ թերացում կա, եթե իհարկե կա, որովհետև նորից եմ կրկնում, մի զորամասն ծառայող շարքային ժամկետ, բարդեր ժամկետային զիծառող իրականում չի կարողանալ թե ամբողջ բանակում ինչպիսի գործընթացներ տեղ ունենում։ Իհարկե, դա ինձ թվում է ոչ մեկ չի երկում։ Շնորհակալություն շատ նախաձեռնության համար։ Շնորհակալություն, եզրափակենք քննարկումը։ Հիշեցնեմ, որ մեր հյուրերն էին Պաշտպանության նախարարության ներկայացուցիչ Ալիկ Ավետիսյանը, որը զբաղվում է Պաշտպանության նախարարության թեժ գծի հարցերով, մարդու իրավունքների կենտրոնի պետ, իրավապաշտպան Արթուր Սաքունցը, հասարակական գործիչ Դավիթ Մաթևոսյանը, նախկին զինծառայողներ Արեք Ջանոյանը, Ջանիկ Սիմոնյանը, ինչպես նաև Թալիշում մարտական հենակետ հետ վերցնելու համար մեդալ ստացած նախկին ժամկետային զինծառայող Պարքև Խաչատրյանի քույրը, Կարինե Խաչատրյանը։ Շնորհակալ եմ։